Պարոն նախագահ, ԱՄՆ պետքարտուղարի այցը Հայաստան, դուք անվանել եք Հայաստանի ընտրություններին միջամտելու փորձ։ Ինչու եք այդպես կարծում եւ ձեր կարծիքով օտարերկրյա պետությունների աջակցությունը ցանկացած տեխնացուի օգտին կարող է ազդել ընտրողների կողմնորոշման վրա։ Նայեք, ես ոչ թե որակել եմ այդպես, ինձ հարցրել են, կարող է սա դիտվել որպես միջամտություն, ես ասել եմ այո։ Իմ որակելու նախաձեռնությունը իմը չէր, բայց իհարկե նման իրավիճակներում մի քանի օր մնացած միջև ընտրությունները, ցենց հրատապ այց չհայտարարված ոչ հայտնի հանրությանը օրակարգով եւ ցենց նպատակով իհարկե այդպիսի մտահոգությունների տեղիք տալիս է։ Սա կա։ Հատկապես մենք տեսնում ենք, որ վերջերս քարոզարշավի մաս է դարձրել նաև եվրոպական որոշ երկրներից պատվիրակությունների այցը։ Երբ նայում ես թե վերջապես ինչ բովանդակային փաստաթղթեր են ստորագրում, առանձնապես բան չկա, բայց այցը որոշակի քարոզչական բնույթ անկասկած կրում է։ Ինչն է ստեղված, մենք դառնում ենք աշխարհաքաղաքական, այսպես ասենք, մրցակցության կենտրոնում, ինչը լավ տեղ չի բերելու Հայաստանի համար։ Կարող է ցանկացած պետության աջակցություն ինչ-որ տեխնացուի դիտվել որպես ընտրողներին, այսպես ասած, կողմնորոշման վրա ազդել։ Օրինակ, մենք տեսնում ենք, թե ինչպես են իշխանականներն ասում, որ Ռուսաստանը ընդդիմադիրներին է աջակցում։ Ես Ռուսաստանից որևէ հայտարարություն ընդդիմադիրների օգտին չեմ լսել, բայց եվրոպական երկրներից հայտարարություններ իհարկե կան։ Եվ ոչ մեկ հայտարարություն է, այլ ուղղակի սա արդեն ոչ է։ Նայեք, երեմի 10-15 տարի առաջ դա կհամարվեր վատ դրսևորում, այսպես ասենք, բայց հիմա ամեն ինչ խառնվել է եւ տվյալ դեպքում պետք է հանգիստ նայել այս ամենը։ Ինքը լավ չի, ինքը փորձ է ազդել ընտրությունների վրա եւ այսօր այն կողմը, որը փորձում է ընտրությունների վրա ազդել, փորձում է հիմնավորել դա մյուս կողմի ազդեցության փորձերով։ Եվ այսպես փոխադարձ անընդհատ այդ էսկալացիայի այսպես աստիճաններով բարձրանալը լավ տեղ չի կան։ Պարոն նախագահ, ընտրությունների նախաշեմին Ռուսաստանի Դաշնությունը սանկցիաներ է կիրառում հայ տնտեսվարողների մթերքների վրա, որոնք որ արտահանվում են ԵԱՏՄ շուկա։ Դուք այստեղ քաղաքական ենթատեքստ տեսնում եք, թե ոչ։ Վերջերս նաև սանկցիա կիրառվեց Ջերմուկ գրուպի ապրանքանիշի վրա։ Մեզ հայտնի է, որ Ջերմուկ գրուպը պատկանում է Վայոց-Ձորի մարզպետի, քպական մարզպետի հորը, շատերը հենց այստեղ քաղաքական ենթատեքստ են տեսնում։ Ռուսաստանի Դաշնության նախագահը շատ ուղիղ ակնարկել է, որ պետք է Նիկոլ Փաշինյանը ընտրություն կատարի ԵԱՏՄ-ի եւ ԵՄ-ի միջև։ Դուք ինչպես եք տեսնում այդ ընտրության ելքը, այսինքն դուք ինքներդ կարող եք ընտրություն կատարել եւ կարող եք ընտրել երկուսը միաժամանակ, ինչպես եք դա տեսնում համատեղությունը։ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ եթե իրենից բացի դուք, Սամվել Կարապետյանը եւ Գագիկ Ծառուկյանը գան իշխանության, ապա անխուսափելի է լինելու պատերազմը եւ ամբողջ քարոզարշավի Երրորդ հարկն է կառուցում այդ հարցի վրա։ Լավ, երեք հարկանի հարց է դառնում։ Ես կառաջարկեի, եթե պետք է մենք մի ԵԱՏՄ-ն ավարտենք։ Մի 2-3 անգամ կարող ենք sense պատասխանել այո։ ԵԱՏՄ-ի մասով։ Նայեք, ակնհայտ է, որ ԵԱՏՄ-ը եւ Եվրոմիության անդամակցությունը անհամատեղելի է։ Սա ընդունում է նաեւ Հայաստանի իշխանությունը։ Բայց ինչ է ասում Հայաստանի իշխանությունը, ասում է մենք բռնել ենք այս ճանապարհը, դուք սպասեք, երբ որ մենք կհասունանանք, պատրաստ կլինենք, մենք ձեզ կասենք։ Ռուսաստանի պես խոշոր երկրների հետ այսպիսի լեզվով չեն խոսում։ Ոչինչ չեն խոսում։ Աշխարհում ընդունված կարգը հետևյալն է։ Յուրաքանչյուր գերպետություն ունի որոշակի աշխարհաքաղաքական շահեր եւ ինքը իր հարաբերությունները, իր առևտրային ռեժիմները համադրում այդ շահերի հետ։ Նայեք Միացյալ Նահանգների քաղաքականությունը ինչպիսին է։ Չինաստանի նկատմամբ, Կանադայի, Մեքսիկայի, նույնիսկ բարեկամ երկրների նկատմամբ տարիֆային քաղաքականությամբ փորձում է ինչ-որ սիգնալներ տալ, այսպես ասենք, ինչ-որ բան ցույց տալ, իր ուժը, իր կարողությունը։ Այդ տեսանկյունից Ռուսաստանը չափազանց համբերատար է։
չափազանց համբերատար։ Բայց մոտեցումը հետևյալն է, եթե դու բարեկամ երկիր ես, ուրեմն քո հետ մեկ առևտրային ռեժիմների մեջ կարող ենք լինել։ Եթե դու դուրս ես գալիս այդ բարեկամ երկրի կարգավիճակից, գնում ես դեպի երկրներ, որոնք Ռուսաստանի հետ ճշնամացած են այսօր, ուրեմն դու այլ ռեժիմների մեջ կարող ես հայտնվել։ Եվ սրա մասին իրենք ասում էին, սա բան չէ, հանկարծակի չէ։ Առնվազն վերջի 2 ամսվա ընթացքում Ռուսաստանի պաշտոնյաները անընդհատ դա հուշում են։ Ես իմ ելույթներում միշտ ասում եի, որ զգուշ եղեք։ Չի կարող երկրի արտաքին քաղաքականությունը համահունչ չի լինի երկրի տնտեսական շահերի հետ։ Այն ինչ անում է այսօր Հայաստանի կառավարությունը, հակառակ ուղղությամբ է տանում երկրի տնտեսական շահերը։ Սա խփելու է ուղղակի ժողովրդի բարեկեցության վրա։ Ինչ մենք արդեն տեսնում ենք դրսևորումները։ Իմաստը պետք չի զարմանալ, սա պետք է հարցնել հետևյալը։ Այս կառավարությունը այս հաշվարկները արել է, թե իրենց համար, չգիտեմ ինչի, դա անակնկալ է։ Թե մտածել են, թե այնուամենայնիվ սենց էլի կուլ կտան, էլի բան չեն անի։ Ինձ համար սա սպասվելիք իրադարձությունների մի շղթայի սենց հետևողական շարունակությունն է։ Օքեյ, ասում եմ ժողովուրդն է, հա, տուժում։ Երկրի Ժողովրդի ժողովուրդն մասին պետք է մտածել։ Չէ, Ռուսաստանի Դաշնությունից։ հիմա դուք ինչ եք առաջարկում, Ռուսաստանի Դաշնությունը մտածի մեր ժողովրդի մասին, թե առաջերտին մեր կառավարությունը մտածի մեր ժողովրդի մասին։ Ենթադրում եմ, որ առաջերտին մեր կառավարությունը պետք է մտածի մեր ժողովրդի մասին, առաջերտին։ Եվ չանի քայլեր, որոնք խփում են այդ հենց մեր ժողովրդի բարեկեցությանը։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունը ինքը առաջնորդվելու է առաջերտին իր պետական ազգային շահերով։ Ուրիշ մոդել ուղղակի չկա։ Իմ տպավորությամբ ես ուղղակի գնահատական կտամ իմ sense հայացքով ոնց եմ տեսնում։ Իրենք համարում են, որ հայ ժողովուրդը բարեկամ ժողովուրդ է, շատ են ուզում, որ Հայաստանի Հանրապետությունը լինի բարեկամ երկիր, բայց այն հարցազրույցները, այն հայտարարությունները, որ անում են պաշտոնյաները, նշանակում է, որ բարեկամ երկիր տեսնելով Հայաստանին, իրենք տեսնում են ոչ բարեկամ կառավարություն։ Եվ փորձում են այդ կառավարությանը հուշել, որ սա անվերջ չի կարող շարունակվել եւ սա հետևանքները ունենալու։ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսով 200 անգամ խոսելը Նիկոլ Փաշինյանը հայտարարել։ Ինչի մասին է վկայում։ Վատ թե լավ հարաբերություններ։ Ես կարծում եմ, որ ենթադրում եմ, որ Նիկոլ Փաշինյանը մտածում է, թե այս ներքին կորուծիտներում իր հաջողությունը նաեւ արտաքին կորուծիտների հույս է տալիս։ Ենթադրում եմ սա։ Բայց արտաքին հարաբերություններում այդ կորուծիտներ հասկացողությունը ուրիշ անուն ունի, կոչվում է դիվանագիտություն։ Եթե դու դիվանագիտությունը խառնում ես կորուծիտների հետ, վերջի անպայման մի փոսի մեջ ես հայտնում։ Այն երկիրը չի, որը չի հասկանում կամ չի տեսնում, թե դու ինչ ես անում։ Պարոն Քոչարյան, ես մի քանի հարց ունեմ, որոնք բխում են հազարավոր սյունեցիների մտահոգություններից, բայց միջև հարցերս ձեզ ուղղելը կուզենայի տեղեկացնել, որ Սյունիքի բնակչության մի ստվար հատվածը ձեզ հիշում է բացառապես դրականորեն։ Ես մի քանի ուրեմն իրադարձություն եմ ուզում հիշեցնել։ Առաջինը մենք չենք մոռացել, որ ձեր պաշտոնավարման ընթացքում կառուցվեց Կապանը ծավով Մեղրիին կապող այլընտրանքային ճանապարհը, որի կարևորությունը մենք զգացիք հատկապես Արցախյան երրորդ պատերազմի ժամանակ։ Դուք քանիցս այցելել եք եւ այդ ճանապարհի կառուցումը անմիջապես համակարգել եք։ Այնուհետև ձեր պաշտոնավարման ընթացքում Գորիս քաղաքը եւ շրջանի գյուղերի մեծ մասը ապահովեցին հիմնովին, ապահովեցին խմելու ջրով, ընդ որում պատմության մեջ առաջին անգամ։ Այնուհետև ես հիշում եմ, երբ որ 2000-ականների սկզբին մի քանի ամիս, եթե ոչ մեկ տարի, հարկադիր պարապուրտի մեջ էր Ագարակի պղնձամոլեբդինային կոմբինատը եւ ձեր միջամտությամբ լուսահոգի Մաքսիմ Հակոբյանի միջոցով դուք կարողացաք վերականգնել Ագարակի պղնձամոլեբդինային կոմբինատի գործունեությունը եւ մոտ 1000 հանքագործ
վերադարձավ հիմնական կայուն աշխատանքի։ Եվ ուզում եմ նաև շեշտեմ, որ հենց ձեր պաշտոնավարման օրոք մեր մարզի բնակչությունը հասավ 160 եւ ավելի հազարի, որը դարձյալ աննախադեպ էր ժողովրդագրական տեսակետից։ Եվ նման մի շարք իրադարձություններ, որոնք մենք սյունեցիներս չենք մոռացել ու չենք էլ մոռանա, որտեղ դրանք իսկապես պատմական իրադարձություններ են Սյունիքի նորագույն շրջանի պատմության մեջ։ Եվ դա ոչ միայն ես հիշում եմ հենց այնպես ինքնանպատակ ձևով, այլ այդ ամենը թույլ են տալիս ասելու, որ դուք լավագույնս եք պատկերացնում Սյունիքի հիմնախնդիրները եւ կարեւորում եք Սյունիքի ռազմավարական նշանակությունը։ Հենց այս հանգամանքը հաշվի առնելով ես կուզենայի ձեզ մի քանի հարց ուղղել։ Առաջին հարցը ես պիտի հետեւյալ ձևով ձևակերպեմ։ Ես կուզենայի ձեր քաղաքական ուժի եւ անձամբ ձեր պատասխանը Թրամփի ուղի կամ թրիփ կամ ինչպես Իլհամ Ալիևն է ասում Զանգեզուրի Միջանցքի հետ կապված։ Բազմաթիվ հարցեր կան, բնականաբար ձևաչափը թույլ չտա, որ ես կոնկրետ նշեմ այն հարցերը, որոնք մեզ մտահոգում են, եթե հարկ լինի կարող եմ ասել, բայց մի բան ստույգ կարող եմ հայտարարել, որ այն ինչ որ մեզ առաջարկում են իշխանական լրատվամիջոցների իշխանության ներկայացուցիչները, մենք համաձայն չենք այդ ներկայացվող տեսակետի հետ, որովհետև կրկնում եմ, բազմաթիվ անորոշություններ կա, բազմաթիվ։ Ուրեմն նույնիսկ մինչև հիմա օգոստոսից մինչև հիմա գրեթե 1 տարի անցել, բայց որևէ մեկը իշխանությունից մեզ չի կարողանում պատասխանել պարզագույն հարցին, ինչ պարամետրեր է ունենալու թրիփը։ Դուք տեսաք, որ Արաքս գետից մինչև Մեղրի քաղաքի, ասենք հիվանդանոցի շենքը մի քանի մետր է։ Եթե իրենց խոստացած տրանսպորտային ուղին, երկաթուղային ուղին, մյուս ուղիները հաղորդակցության կառուցեն, ապա Մեղրի քաղաքը պետք է արդեն Ագարակի հետ միասին չլինի։ Դրա փոխարեն մենք թուրքական եւ ադրբեջանական քարտեզներում տեսնում ենք ամբողջ Սյունիքի մարզի վրա գրված է Զանգեզուրի Միջանցք։ Եվ նման մի շարք հարցեր կա։ Հարցերից մեկն էլ, որ Սյունիքում բավականին ակտիվ քննարկում են, հետեւյալն է։ Մեր հայրենի տունը, մեր երկրամասը 49 գումարած 49 տարով տրվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներին, երրորդ մի պետության տալու պայմանով, թեև կարելի է ենթադրել ում են տալու, եւ սյունեցիներից, տեղաբնակներից չեն հարցնում, կարելի է տալ թե չէ, թեև մեր սահմանադրությամբ նախատեսված է հանրաքվե, տեղական հանրաքվե։ Մի խոսքով, այսպիսի բազմաթիվ հարցեր եւ մեզ համար շատ կարեւոր է անձամբ ձեր եւ ձեր գլխավորած քաղաքական ուժի դիրքորոշումը Թրամփի ուղու վերաբերյալ։ Ուղղակի երկու խոսքով դուք թվարկեցիք մի քանի ծրագրեր, որոնք այստեղ իրականացվել են եւ իսկապես Ագարակի կոմբինատը սկսեց աշխատել հենց այդ տարիներին եւ Մեղրիում աշխատատեղերի առումով պատկերը իսկ փոխվեց։ Ես ուրախ եմ, որ մինչ այսօր աշխատում է, սեփականատերը ինչքան հասկանում եմ փոխվել է, բայց այնուամենայնիվ կոմբինատը աշխատում է։ Մի քիչ ծավալները ոնց որ նվազել են, բայց սա միգուցե ժամանակավոր բնույթ է կրում։ Հիմա հիմնական հարցը տրիպը։ Մոտեցումը մեր հետևյալն է։ Այս մոդելով, որը առաջարկված է, ինքը Հայաստանի Հանրապետությանը գրեթե ոչինչ չի տալիս։ Գրեթե ոչինչ։ Ուրեմն տրիպը Հայաստանին ինչ որ բան տալու համար պետք է երաշխավորված լինի, որ այդ երկաթուղին հասնելու է մինչև Երասխ։ Այդ համաձայնագրի մեջ, այդ փաստաթղթի մեջ չկա նման բան։ Կա ընդհանուր հայտարարություններ բոլոր կոմունիկացիաների բանի վերաբերյալ։ Իմ ձևակերպումը հետևյալն է։ Տրիպը Միացյալ Նահանգների ծրագիրն է Հայաստանի Հանրապետությունում Թուրքիայի եւ Ադրբեջանի համար։ Իմ ձևակերպումը սա է։ Ես չեմ տեսնում նաեւ Միացյալ Նահանգների ուղիղ շահերը այստեղ, ավելի ճիշտ տեսնում եմ շահը Իրանի սահմանում ներկա լինելու հանգամանք։ Սա հիմնական ոնց որ Միացյալ Նահանգների շահն է։ Այդ տեսանկյունից սա պրոբլեմային է։ Հատկապես եթե Հայաստանի բաժնեմասը այս ծրագրում ընդամենը 26%-ը 42 կիլոմետրանոց հատվածից տրանզիտային մուտքերը 26%-ը
փող չի ընդհանրապես։ Ընդհանրապես։ Որը մոտեցումը հետևյալն է։ Կամ տրիպը օնլայնել, մեծացնել մասշտաբը, ես տեսնում եմ նաև առաջարկը հետևյալն է, հասնել մինչև երաշխ, այդ դեպքում երաշխավորված կլինի ամբողջ ծրագիրը, եւ իհարկե դա չի կարող լինել միայն Միացյալ Նահանգների ներկայացումը։ Մենք Իրանի Իսլամական Հանրապետության հետ լրջագույն խնդիրներ ունենալու ենք։ Ես չեմ կասկածում։ Ուրեմն կամ պետք է այդ ծրագիրը համալրվի այլ պետություններով, որոնց նկատմամբ Իրանի վստահությունը կա, եթե չի համալրվում, ապա խնդրալուց ծրագիրը զուտ աշխարհական շահերի բախման առումով։ Դե պարոն նախագահ, ներողություն, դե նաև կա մի մեծ սուտ, որի փր դա նպատակ ունի Ադրբեջանի արևմտյան շրջանները Զանգելանի տարածքից ասենք կապել Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ, բայց մենք նայեք, կա մեկ այլ տարբերակ։ Ճանապարհը կառուցել, երկաթուղ են կառուցել մեր միջոցներով եւ որպես sense կապող ճանապարհ Ադրբեջանի եւ Նախիջևանի կարող է հանգիստ աշխատել առանց աշխարհակահաղական կոմպոնենտի։ Գումարները մեծ չեն այստեղ եւ Հայաստանի Հանրապետությունը շատ հանգիստ վիճակի է դա անել։ Ինձ մտահոգում է հետեւյալը, որ այդ ծրագիրը անպայման լարվածություն է ստեղծելու Հայաստանի եւ Իրանի միջև։ Չի կարող այդ լարվածությունը չլինել։ որ իրավունք մենք չունենք։ Նայեք, վերջի իրադարձությունները այսօր ըստ էության Միացյալ Նահանգները պատերազմի մեջ են Իրանի հետ։ Եվ այն ինչ արել են Միացյալ Նահանգները բանակցային գործընթացի ժամանակ ռմբակոծել, սպանել առաջնորդին հոգևոր եւ երկրի առաջի դեմքին սպանել մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներին, սա չի կարող հետքեր չթողել։ Եվ հատկապես նայեք, թե ինչ ասիմետրիկ պատասխան է տվել Իրանը։ Ով էր մտածում 3 ամիս առաջ, որ Իրանը կարող է հարվածել Միացյալ Էմիրություններին, Կատարին, Բահրեյնին, Քուվեյթին, իրենք զգացին, որ նպատակը Միացյալ Նահանգների եւ Իսրայելի ռեժիմի փոփոխությունն է, իսլամական հանրապետության իության փոփոխությունն է։ Սա իրենք համարեցին ասենց գոյաբանական, այսպես պայքար եւ գնացին ասիմետրիկ պատասխանների։ Ոչ ոք չէր, օրինակ ինձ համար սա ասենց ասեմ, մտածում է, որ դա ասիմետրիկ հնարավորություն ունի դա անելու, բայց կհամարձակվի թե ոչ, ասենց մեծ հարցական է։ Միացյալ Նահանգներում, օրինակ Վաշինգտոնում ոչ մի վերլուծաբան այդպիսի տարբերակ չի էլ քննարկել, չեն մտածել, բայց Իրանը արեց։ Հիմա որտեղ են երաշխիքները, որ Իրանը համապատասխան ձևով չի արձագանքելու։ Ինչ է կարող անել, ուղղակի փակել սահմանը։ Կարող է չէ, հենց ամերիկացիք հայտնում են այստեղ, փակում է սահմանը։ Ասում են ստոպ, այլևս դուք մեզ չեք հետագ։ Հետաքրքիր չեք մեզ։ Վերեմ թվեր Հայաստանի եւ Իրանի արտաքին առևտրի ծավալներում Հայաստանի հետ առևտուրը ձեր կարծիքով քանի տոկոս է անում։ Մոտարապես 0.2-0.3 մոտարապես տոկոս։ Իրանում չեն էլ նկատելու։ Ուրեմն պետք է այդքանը հասկանալ, մեզ պետք է այս սահմանը, այո պետք է։ Սա միայն ոչ թե սահմանը եւ հնարավորություն է առևտուր անել Իրանի հետ։ Այս ճանապարհից մենք օգտվում ենք նաեւ առևտուր զարգացնելու համար Արաբական Էմիրությունների հետ, ծավալը այստեղ բավական մեծ էր եւ ըստ էության սա ելք է դեպի Հնդկական օվկիանոս։ Եվ սա վտանգի տակ դնել, ասենց մեկ ճանապարհի 43 կիլոմետրանոց մի կտորի ասենց տրանզիտի համար կներեք սա բանալ ողջամտությունը շատ հեռու է։ Նախ միջև տրիպը պետք է բանակցվեր Իրանի հետ, պետք է հասկանալ իրենց մտահոգությունները եւ ինչ կարգի հետևանքներ սա կարող են ունենալ։ Այսօր ղեկավարությունը Իրանում փոխված է
ես տեսնում եմ, որ իրենց շահերը պաշտպանելու գործում շատ ավելի վճռական են, քան եղել են։ Շատ ավելի վճռական են։ Եվ Հայաստանի կառավարությունը ուղղակի ականջին օղ պետք է անի մտածելով, թե հարևանի թե դու հարաբերությունները պատրաստ ես փչացնել։ Երևի այսքանը։ Պարոն նախագահ, բարև ձեզ։ Այսօր գտնվում ենք Մեղրի քաղաքում, մեզնից մի քանի մետր հեռավորության վրա մեր բարեկամ երկիր Իրանի սահմանն է, եւ թույլ տվեք ինձ էլ հարց տալ թրիփից, այ դուք նկարագրեցիք երկու, այսպես ասած, ծայրահեղություն։ Մի կողմից թրիփը գրագետ օգտագործելու դեպքում կարող է մեզ օգուտներ բերել, մյուս պարագայում տարածաշրջանային լուրջ անվտանգություն մարտահրավերներ ստեղծել։ Այդ դեպքում մեր երկիրը ինչ քաղաքականություն պետք է վարի, որպեսզի եւ օգուտները չկորցնի, եւ վնասները, եթե հնարավոր է, նվազագույնին հասցնի։ Հիմա առաջերտին գնահատել ինչ ռիսկեր այստեղ կան։ Տարանջատել այդ ռիսկերը, ձևակերպել այդ ռիսկը եւ հետո տալ երկրորդ հարցը։ Այս ռիսկի չեզոքացման ճանապարհը ո՞րն է։ Շատ པարզ տրամաբանական շղթա է, որը յուրաքանչյուր երկրի ղեկավար կամ արտգործնախարարը, որը պետք է կիրառի իր ամեն քայլի ժամանակ։ Կրկնեմ, ինչ ռիսկեր այստեղ կան եւ եթե կան, ինչպես է հնարավոր այդ ռիսկերը չեզոքացնել։ Ռիսկերը կան, մենք խոսացինք այդ ռիսկերի մասին, չեզոքացնելու ճանապարհը եւ ես նկարագրեցի, թե ո՞րն է։ Իրանի կողմին կոնկրետ քայլերով համոզել, որ սա չի ուղղված իրենց դեմ։ Ոչ թե հեռախոսով զանգել կամ գնալ ինչ-որ մի հայցով ասել բաշուստա լավ անելու ամեն ինչ եւ այլ եւ այլ։ Չի անցնելու սա։ Սա չի անցնելու։ Կոնկրետ քայլը հետեւյալն է։ Միացյալ Նահանգները, եթե դա տրիպ է կոչվում, Միացյալ Նահանգները մենակ չպետք է լինեն։ Պետք է լինի նաեւ երկիր, որի նկատմամբ Իրանը ունի լիարժեք վստահություն։ Տարբերակ 1 ռիսկի չեզոքացման։ Տարբերակ 2 ճանապարհը մենք ենք կառուցում, ռիսկեր չենք առաջացնում, որի չեզոքացման համար պետք է մտածենք։ Սա Իրանի հետ այդ հատվածում։ Բայց տրիպ ունի մյուս կոմպոնենտը։ Պատկերացրեք, տրիպը սկսում է աշխատել Ղարսից երկաթուղի Թուրքիան երկաթուղի է կառուցում, միանում են եւ տարիներ անց ռիսկերը գալիս է Իրանի հետ հարաբերություններում, բայց երասիգիծը տենց էլ չի աշխատում։ Հետո ուրեմն մենք պետք է տեսնենք ինչպես ենք մենք կարող երաշխավորել մեր շահերի ներգրավում այդ ծրագրի մեջ։ Այսօր որևէ կերպ դա երաշխավորված չի։ Որևէ կերպ։ Ուրեմն երկու մասի ես բաժանեցի։ Մեկը ռիսկերի չեզոքացում, առաջարկը տվեցի, մյուսը իսկ մենք այստեղ որտեղ ենք։ Մենք այս գործում կանք, թե չկանք։ Մենք դիտորդ ենք, էլի, սենց նայելով ենք, թե երկաթուղին ոնց է գնում գալիս դեպի Թուրքիա։ Գնացքները։ Երևի այսքանը։ Նախագահ, այդ դեպքում թույլ տվեք մեկ ճշտող հարցել թրիփի մասով, այ գոլեգան ճիշտ նշեց, այդ ճանապարհը ամենատարբեր անվանումներն է ստացել, սկսած Զանգեզուրի միջանցքից մինչև թրիփի ճանապարհ։ Ի վերջո սա ինչ է, հա, եւ ով է սրա հիմնական, այսպես ասած, շահառուն, շահ ստացողը։ Գուցե այստեղ է հարցերի հիմնական հարցը։ Դրա համար ես սկզբից տվեցի ձևակերպում։ Սա Միացյալ Նահանգների ծրագիր է Հայաստանի տարածքում Թուրքիա եւ Ադրբեջանի համար։ Սա այն ձևակերպումն է, որը ամբողջությամբ ասես նկարագրում է, թե սա ինչ ծրագիր է։ Հաստատ մեզ համար չեն դա անում։ Հաստատ։ Ադրբեջանի շահը ակնհայտ երևում է դա կապը Նախճիվանի հետ եւ կապը Թուրքիայի հետ։ Հիմա Միջանցք է թե Միջանցք չի։ Ադրբեջանը բոլոր այսպես հայտարարություններում ամենից բարձր մակարդակով խոսում են Միջանցքի մասին։ Հայաստանը ասում է թե չէ, Միջանցք չէ։ Մինչ այսօր մեր փորձը ցույց է տալիս, որ սովորաբար ինչ ասում է Ադրբեջանը, ավելի ճիշտ է դուրս գալիս, քան ինչ ասում է Նիկոլ Փաշինյանը։
եւ երբ սկսում են back office, front office տեսնելով հայ մաքսավորի չի տեսնելու, սա արդեն նշանակում է, որ այստեղ խնդիր կա։ Եվ այդ խնդիրը փորձում են ասենց կամուֆլաժի տակ ինչ որ թաքցնել հայ հասարակությունից։ Նպատակը սա, ես չեմ կասկածում, որ սա ունենալու է միջանցքի տրամաբանություն։ Կարող է ձևական ինչ որ բաներ ալինելու, որը կարող են թմքարել այսպես այս կառավարությունը, որ սա միջանցք չի, սա սուվերեն, ինքնիշխան բառը երևի ամենից շատն է օգտագործում այսօրվա իշխանությունը, բայց ամենից շատ մեծ հարվածներն է հասցնել հենց ինքնիշխանությանը։ Սա է իմ պատկերացմամբ։ Եվ ամենից հետաքրքիրը գիտեք ինչն է, որ փորձել չի արվել վարչապետի կողմից Հայաստանի շահը ներգրավվել այս ծրագրի մեջ, չեն էլ փորձել։ Այսինքն ոնց որ են հրամանը որ կա է կնադի են որ ասում են ասենց։ Այդ տուզիկության այդ բանը ուղղակի ապշեցուցիչ է ինձ համար։ Գառնիկ Զաքարյան, Երկիր մեդիա։ Պարոն նախագահ, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը խոսում է Հայաստանի հետ ապահարզանի մասին։ Դուք որպես Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ 1 տասնամյակից ավելի շփման փորձ ունեցող մարդ, ինչ կարող եք ասել, ինչ է նշանակում ապահարզան։ Նայեք, Ռուսաստանի նախագահը երևի նկատել եք, որ շատ համբերատար է եւ միշտ փորձում է ավելի մեղմ, հնարավորինս մեղմ ձևակերպումներ տալ։ Բայց նաեւ ամբողջ sense պատմությունը եւ իր գործունեությունը թույլ է տալիս, որ գնահատել հետեւյալ կերպ, որ գալիս է մի պահ, որ վերջը այդ համբերության բաժակը լցվում է եւ ինքը անձամբ եւ երկիրը պատրաստ է լինում շատ կտրուկ քայլերի։ Նայեք Ուկրաինայի հետ ինչ եղավ։ Մինչ այդ համբերատար փորձում էին, ես ներկայ եմ եղել, նաեւ իմ ժամանակ սկսել էր այդ Ուկրաինայի դեպի արևմուտքը դեպի ՆԱՏՕ այդ շարժը, քաղաքական շարժը։ Եվ տեսնում էի, թե ինչ համբերատարությամբ փորձում էին դա ինչ որտեղ բան անել, զսպել։ Դա Յուշենկոյի ժամանակ էր։ Վերջը նույն մոդելն է այստեղ։ Այս շատ հանգիստ, շատ համբերատար կեցվածքը ընկալվում է որպես, ես չգիտեմ, սխալ են ընկալում որպես համաձայնություն կամ որպես մի կեցվածք, որը կարելի է 2-3 զանգով կամ 200 զանգով փոխել։ Սխալվում է։ Եվ երկրորդ հարցը հայ-ռուսական հարաբերությունների հետ կապված, եթե թույլ կտաք, Փաշինյանը եւ իր թիմը հիմնական ընդդիմադիր տեխնացուներին մեղադրում է Հայաստանում Ռուսաստանի շահերը ներկայացնելու մեջ։ Ասում են, որ ընդդիմությունը Կրեմլից հրահանգներ է ստանում, ոմանց մեղադրում են անգամ FSB-ի գործակալներ լինելու մեջ։ Այսքանից հետո, պարոն նախագահ, այս պայքարը ներքաղաքական է, թե աշխարհաքաղաքական։ Պետք է առաջինը տեսնենք, թե առաջի ազդակները եւ առաջի այդ քայլերը ով էր անում։ Հիմա ընդդիմությունն էլ կարող է ասել, որ դու հրահանգները ստանում ես Բրյուսելից կամ Վաշինգտոնից կամ որևէ մեկ այլ կենտրոնից։ Սա եւս երկիրը ներսից բաժանելու տարբերակ է։ Առաջին չէր ասում սև ու սպիտակ, հարուստ աղքատ, հին նոր, նախկին, ոչ նախկին, հիմա արևմուտք եւ Ռուսաստան։ Ես կարծում եմ սա մարդու էությունից է գալիս, ինքը անպայման պետք է բաժանի, անպայման պետք է ներսում ատելություն ստեղծի ինչ որ տարբեր մոտեցումների մեջ եւ փորձի այդ լարվածության մեջ ինչ որ իր տեղը գտնի, իր օրակարգ տանի։ Կարծում եմ սա է։ Նայեք, հիմա ասում են ինչ են ասում, որ մարդկանց մեղադրում են, որ ռուսական շահերն են առաջ մահ։ Հիմա ես կառաջարկեի մի հատ նայել ՀԱՏՄ-ի մասնակցությունը Հայաստանին դրական բան տվել է թե չտվել։ Կրկնեմ այդ միտքը հանդիպումների ժամանակ ասում եմ,
Հայաստանի բնակչության 80%-ը զգալիորեն կախված են Ռուսաստանի հետ հարաբերություններից։ Այս կամ այն աստիճանի։ Սա Հայաստանի շահերի մասին է խոսում, թե ում շահերի մասին։ Եթե Հայաստանի շահերը այս հարցում համընկնում են Ռուսաստանի շահերի հետ, եւ դու հետապնդում ես հենց Հայաստանի շահերը, դու դառնում ես հենց ռուսական գործակալ, դա ապուշություն է, ոչ ապուշություն է։ Ճիշտ հակառակ գնահատականը ես կարող եմ տալ հետևյալի մասին։ Երբ որ դու վարում ես քաղաքականություն, որը 180 աստիճան հակառակ կողմի վրա է քո տնտեսական շահերի։ Սրան ու ինչ դնենք։ Միգուցե սա է գործակալության, այսպես գործակալի ֆունկցիա, երբ դու անում ես ոչ թե քայլեր, որոնք քո երկրի շահերից է բխում, քո ժողովրդի շահերից է բխում, այլ դու անում ես քայլեր, որոնք բխում են այլ երկրների աշխարհաքաղաքական շահերից։ Օրինակ, ցավացնել Ռուսաստանին։ Ռուսաստանին ընդհանրապես հանել այս տարածաշրջանից։ Հիմա եթե Ռուսաստանը այստեղից գնալով Հայաստանը շահում է, բացատրեք ինչով է շահում։ Ես պատրաստ եմ դա լսել։ Եթե ԵԱՏՄ-ից դուրս գալ դեպի Եվրոմիություն մեզ կհարստացնի, նստենք քննարկենք։ Միա ցույց տվեք, թե ինչպես պետք է Հայաստանը հարստանա։ Հայաստանի բնակչության բարեկեցությունը դրանից ինչպես է լավանալու։ Նստենք խոսանք, առարկայական խոսանք, այլ ոչ թե յառլիկներ կախելով ինչ որ մարդկանց վրա։ Առարկայական խոսակցություն չկա։ Երբ սկսում են պիտակներով խոսալ, սա նշանակում է, որ դու բան չունես, փաստարկներ չունես եւ դու անցել ես, դու անում ես այն, ինչ քո մոտ լավ է ստացվում, իսկ իր մոտ դա լավ է ստացվում։ Պարոն նախագահ, Ռուսաստանում հայկական արտադրանքի նկատմամբ սահմանափակումների ֆոնին Փաշինյանը հայտարարում է, որ արտահանման համար հնարավոր է օգտագործել ախալքալակ Կարս երկաթուղին, այդ թվում նաև դեպի Եվրոպա։ Ձեր կարծիքով սա իրական լուծում է այդ խնդրին եւ արդյոք Հայաստանը կարող է այդ կերպ շրջանցել ռուսական, այսպես ասած, պատժամիջոցները։ Իսկ դու ինչ ունես Եվրոպա արտահանելով։ Այդ դեպքում կառավարությունը պետք է ասի հետևյալը. Ժողովուրդ ջան, մենք այս դժվարությունները տեսնելով պայմանավորվել ենք Եվրոմիության հետ, որ մեր ամբողջ գյուղարտադրանքը կարտահանվի Եվրոմիություն։ Ասում են դա։ Ոչ։ Հիմա 98% գյուղ արտադրանքի արտահանվում է Ռուսաստան։ Արտահանվող ծավալ է։ Ավելի քան 90% գինիների եւ ալկոհոլի արտահանվում է Ռուսաստան։ Բացեք Եվրոպայի դուռը, ցույց տվեք այդ կոմունիկացիաների հնարավորությունը, որ մենք հասկանանք։ Բացի դատարկ խոսակցությունից, տակը, առարկայական բան ունեք թե չունեք։ Չեմ ասում։ Այդ ճանապարհի հետ կապված ինձ մի քիչ զարմացնեց այն հանգամանքը, որ նույնիսկ քարտեզով ցույց են տալիս այդ ճանապարհը։ Ուրեմն Հայաստանից միջև Ղարս մոտ 150 կիլոմետր է, սենց գնում են Թիֆլիսով պտտացնում, բան 600-700 կիլոմետր ավելացնում են եւ սա ասում են որպես սենց մեծ ձեռքբերում։ Քանի տարի է, ինչքան ժամանակ է խոսում են Հայաստան-Թուրքիա երկաթուղու բացման մասին։ Ինչ եղավ այդ երկաթուղու բացումը։ Խիեք Թիֆլիսով գնում Ղարս, ախալքալակով։ Եվս բացատրությունը չկա։ Ուրեմն երկու հանգամանք։ Առաջինը լավ է թե վատ է, երբ այդ հնարավորությունը բացվել է լավ է։ Ես չեմ ասում, որ վատ է, շատ լավ է։ Ավելի լավ կլինի, որ նաև ուղիղ երկաթուղային կապը բացվի Թուրքիայի հետ։ Ավելի լավ կլինի, ես կողջունեմ միայն։ Ուղղակի այստեղ պետք է լինելու հասկանալը, որ մեր գյուղատնտեսությունը պետք է պաշտպանվի, հակառակ դեպքում մեծ խնդիր ենք ունենալու, եւ երկրորդը այդ որ բացվեց դու ինչ ունես այդ ուղղությամբ տանելու Թուրքիայի հետ մենք գյուղատնտեսության առումով մրցակից ենք դու ոչ լոլիկ ոչ ծաղիկ ոչ էլ վարունգ չես կարողանալու անես ծախես դու հակառակն է գալու
Ուրեմն այստեղ ես ողջամտության բան չեմ տեսնում, նշուրել չեմ տեսնում։ Ավելի շատ քարոզչական, այսպես ասենք, քարտեզ հարապարակելու միջոց էր։ Ոնց որ տրիպա։ Պարոն նախագահ, ձեր պատասխաններից երկու հստակեցում, նախ թրիքփի հետ կապված, դուք ասում եք պետք է մի այնպիսի երկիր լինի, որ նաև ընդունելի լինի Իրանի համար։ Ճիշտ եմ հասկացել ձեր խոսքից։ Իշխանությունն ասում է, դուք ինչպես եք պատկերացնում հայ-ամերիկյան համաձայնագրում, հարաբերություններում երրորդ երկրին այդ ամեն ինչի մեջ մտցնելը։ Հիմա ինչպես է դա հնարավոր, երբ որ դուք ասում եք երրորդ երկիր կարող է դրա մաս դառնալ։ Նայեք, իսկ Միսկի խմբի ֆորմատը ավելի քան 25-26 տարի աշխատեց, այդ ինչպես էր հնարավոր։ Լավ, Ռուսաստանը, Չիչինաստանը կարող է լինել։ Երբ Միացյալ Նահանգները Ռուսաստանի հետ քննարկում են համատեղ Արկտիկայի հետ կապված հարցեր, թե ինչպես են կարող Արկտիկայի ռեսուրսները համատեղ ուղղակի ոչ միայն ուսումնասիրել, այլ նաև շահգործել։ Ո՞նց են անում։ Միացյալ Նահանգները, այսինքն կհամաձայնվի։ Բանակցելու հարց է։ Դու փորձել ես դա անել։ Իհարկե չես փորձել։ Հիմա յուրաքանչյուր երկրի համար դու եթե կա հավանականություն լավ ծրագիր իրականացնելու, նույնիսկ այդ հավանականությունը, չեմ ասում 90%-անոց, նույնիսկ 10%-անոց հավանականությունը դու փորձել ես կյանքի կոչել, թե չես փորձել։ Չեն էլ փորձում։ Դուք ինչի եք որոշում են գլխից, որ դա հնարավոր չի։ Եթե ու այսպես ասեմ, այդ բանակցությունում անպայման պետք է Իրանի հետ միշտ խորհրդակցել։ Օրինակ հասկանալ, նման ֆորմատը իրենց համար ընդունելի կլինի, թե ոչ։ Դրա համար դիվանագիտություն կա գոյություն ունի։ Եթե դու դիվանագիտությունից գաղափար չունես եւ դու ուղղակի քեզ հրահանգում են, դու անում ես, դա արդեն դիվանագիտություն չի։ Եվ իդեպ դիվանագիտությունը նրա համար չի միայն որ բարեկամների հետ խոսես։ Բարեկամների հետ կարաս խոսալ նաեւ առանց դիվանագիտության, ուղիղ։ Դիվանագիտությունը առաջի հերթին նրա համար է, որ խոսաս այն երկրների հետ, որոնց հետ դու ունես խնդիրներ։ Առաջի հերթին։ Իհարկե ես տեսնում եմ դրա հնարավորությունը։ Մի քիչ դժվարացել է այն հանգամանքը, որ այն գլխից պետք է դա փորձի Իրանեիր, բայց դու կարող ես նստել Միացյալ Նահանգներիդ եւ ասել հետեւյալը. նայեք, ինչ եղավ Միացյալ Էմիրությունների հետ։ Ով էր մտածում, որ կարող է այսպիսի հետևանք լինի։ Կարող ես չնստել եւ առարկայական։ Ու դա 15-20 տարվա պատմություն չի, դա մեկ ամսվա պատմություն է, հիշողությունը թարմ է բոլորի մոտ։ Ռազմական բազան այդ արաբական երկրներում եւ այդ ռազմական բազայի ներկայության պատճառով այդ երկրները հարված ստացան Իրանից։ Հիմա դու կարող ես ասել, այս ռիսկերը գոյացել են նրանից հետո, երբ մենք ստորագրել ենք ձեր հետ այդ պայմանագիրը տրիպի վերաբերյալ։ Մենք փոքր երկիր ենք, հարևան երկիր ենք։ Մենք առաջարկում ենք այդ ռիսկերը նվազեցնելու համար անել հետևյալ քայլերը։ Ողջամիտ է։ Այսպես ասենք, նոր հանգամանքներ ի հայտ եկան, որոնք ցույց են տալիս, որ ռիսկերը իրատեսական են։ Պետք է սա անել։ Հայր ուզում։ Պետք է չէ երևի։ Հա, չպետք է բանակցել։ Եվ իսկապես կան նոր ի հայտ եկած հանգամանքներ, եւ դու այդ հանգամանքներից ելնելով կարող ես կամ ընդհանրապես ծրագիրը մերժել, ես ասում եմ չմերժենք։ Ես ասում եմ այդ նոր հանգամանքները, ռիսկերը հաշվի առնելով ծրագիրը բարելավենք, ավելի քիչ ռիսկային դարձնենք Հայաստանի Հանրապետության համար։ Նորմալ է, իհարկե նորմալ է։ Աննորմալ է դա չանելը։ Եվ ԵԱՏՄ-ի հետ կապված խոսեցիք, պարոն նախագահ, ԵԱՏՄ-ի հետ կապված ունենք մի այսպիսի իրավիճակ, երբ Ռուսաստանից արդեն հայտարարում են, որ մայիսի 28-ին Հայաստանի կարգավիճակն է ԵԱՏՄ-ում որոշվելու։ Ինչ սպասել։ Ինչ կարող է լինել ԵԱՏՄ-ի հետ կապված Հայաստանի անդամակցության, հաշվի առնելով, որ դուք ընթացակարգերին լավ ծանոթ եք, ինչ կարող ենք մենք որպես հանրություն սպասել այս իրավիճակում։ Ինչ է ասում Հայաստանի իշխանությունը։
ասում են մենք ԵԱՏՄ-ի անդամ ենք, չկա կանոնակարգ, թե ԵԱՏՄ-ից ոնց են հեռացնում, սա ինչ է ասում։ Դրան գումարված Նիկոլ Փաշինյանը ասում է հետևյալը. ես շատ լավ մեծ ազդեցություն ունեմ ԵԱՏՄ-ի երկրների վրա։ Ինչ ազդեցության մասին է խոսքը։ ԵԱՏՄ-ի sense առանցքային երկիրը Ռուսաստանն է, մենք տեսնում ենք ձեր հարաբերությունները։ Բելարուսիայի հետ ընդհանրապես չեք էլ շփվում, դեսպանեք հետ կանչել։ Ղրղստանի հետ այս տարիների ընթացքում մեկ պաշտոնական այս չի եղել փոխադարձ երկրի առաջնորդներին, միայն որոշ հարաբերություններ կա Ղազախստանի հետ։ Այդ ինչ ազդեցություն, ում վրա, այդ ինչով է արտահայտվել այդ ազդեցությունը։ Եվ դուք մտածում եք, որ կարող է Ղազախստանը ասենց որոշիչ ձայն ունենալ այս ամեն ինչի մեջ, բայց սա նույնիսկ սա մի կողմ դնենք։ Միացյալ Նահանգները Կանադայի հետ ուներ բոլոր պայմանավորվածությունները, համաձայնագրերը, Տրամպը եկավ, ասաց, տարիֆները փոխում են։ Դուրս չի գալիս։ Փոխեց։ Նույնը արեց Մեքսիկայի հետ։ Ունեն լրջագույն ամրագրված լրջագույն ձևով համաձայնություններ առևտրային ռեժիմների վերաբերյալ։ Միանգամից փոխեց։ Ստիպված Մեքսիկան էլ համաձայնվեց, Կանադան էլ, Կանադայի վարչապետը միանգամից թռավ Չինաստան, փորձում է պայմանավորվել այսպես այ ուղղություններով դիվերսիֆիկացնել իր առևտուրը։ Ինչի վրա եմ ասում։ Կա պետության կալիբր, որը կարող է այս բոլոր համաձայնագրերը ասենց մի կողմ դնել եւ անել ճիշտ այն, ինչ բխում է իր պետական շահերից, իր ազգային շահերից։ Եթե մինչ այսօր այս մարդիկ չեն հասկացել, որ աշխարհը այսպես է գործում, ուրեմն ոչինչ չեն հասկանալու։ Կարծում եմ ինչ որ չափով հասկացել եմ, բայց փորձում են հերթական անգամ խաբել, մոլորեցնել մեր ժողովրդին։ Եվ ընդհանրական հարցը Ռուսաստանին վերադառնան կրկին, պարոն նախագահ, մենք վերջին օրերին ամենօրյա ռեժիմով տեսնում ենք կոշտ հայտարարություններ Ռուսաստանի տարբեր պաշտոնյաների կողմից։ Հայաստանի իշխանության ներկայացուցիչները շատ մեղմ են։ Ասում են ոչ մի բան չենք անելու Ռուսաստանի դեմ, ոչ մի կռիվ չենք տալու։ Նիկոլ Փաշինյանն ասում է, տեսեք ինչ մասշտաբների գերտերություն է Ռուսաստանը, մենք ինչ կարող ենք անել։ Այդ դեպքում Ռուսաստանը ինչ կասկածներ է տեսնում Հայաստանի հետ կապված, այսինքն ինչ խնդիր է տեսնում, եթե այստեղից չի գնում փոխադարձ նույն կոշտությունը, ինչ կասկածներ ունի Ռուսաստանը Հայաստանի հետ կապված, կներեք հարցս ավարտեմ, եւ այն հիշեցումը Ռուսաստանի կողմից, երբ որ պաշտոնյաները Ուկրաինայի տարբերակն են խոսում, միջև ուր կարող է Ռուսաստանը, ինչքան հեռու կարող է գնալ Ռուսաստանը։ Նայեք, սա հայտարարությունների բախում չի։ Ես կցանկանայի, սա մենք ճիշտ գնահատել, թե ինչ է կատարվում։ Հայտարարությունները Ռուսաստանից դա հետևանք են կոնկրետ քաղաքական քայլերի։ Հետևանք են։ Հայտարարություններով ասում են խելքդ հավաքի։ Թե չէ կարող է լինել այս քայլերը կարող են լինել։ Առաջինը Եվրոմիության անդամակցելու վերաբերյալ օրենք։ Մեկ նախադասություններ ոչ մի բովանդակային հարց, բայց Ռուսաստանի ընկալումը հետևյալն է։ Եվրոմիությունը այսօր թշնամացած է Ռուսաստանի հետ։ Դու որոշում ես կայացրել, որ դու գնում ես դեպի Եվրոմիություն, մի միավոր, որը թշնամացած է Ռուսաստանի հետ։ Սա պետք է անհանգստություն առաջացնի Ռուսաստանում, թե ոչ։ Երկը պետք է։ Օրենք ընդունող ով է եղել Հայաստանի Հանրապետությունը։ Այն բանը մեծ այդ ժողով, որը եղավ Հայաստանում եւ Զելենսկու հրավերը։ Սա Ռուսաստանը պետք է նորմալ ընդուներ։ Զելենսկու հայտարարությունը սա նորմալ պետք է ընդունել։ Բայց դու անում ես քայլեր ակնհայտ թշնամական քայլերից հետո մի երկու հարցազրույց ես տալիս։ Մենք չենք բանանելու, ամեն ինչ լավ է եւ այլ 200 հեռախոսազանգ աղբերություն, ընկերություն։ Դա աշխարհակահաղական կոռուպցիա։ Ուղղակի աշխարհակահաղական հարցերում կոռուպցիաները չեն անցնում։ Այդքան բան։ Կրկնեմ, սա հայտարարությունների սենց բան չէր, էլի բախում չի։ Սա կոնկրետ քաղաքական գծի նկատմամբ
Ռուսաստանում արդեն ձևավորված քաղաքականության արտահայտությունն է։ Եվ ես համարում եմ, որ Հայաստանի կողմից դա անպատասխանատու քայլ էր։ Նիկոլ Փաշինյանը սովորել է, որ կարող է ինչ-որ քայլեր անի, հետո գնա մեղմի, ինչ-որ ձևի տակից դուրս գա։ Ընկերներ ենք, դες մրցակից է հայտնվել, Պուտինի ընկերն է Փաշինյանը, պարոն Քոչարյան։ Դե հիմա ինչ ասեմ։ Ինչ ասեմ, Տրամպի ընկերն է, Պուտինի ընկերն է, Զելենսկու ընկերն է, Տիխանովսկու ընկերն է։ Բոլորի ընկերն է։ Հիմա ես չգիտեմ, օրինակ կենցաղում հնարավոր է ընկեր լինել ակնհայտ թշնամիների եւ մյուսի հետ եւ մյուս։ Կարաս միջնորդ լինես, դա ուրիշ հարց է։ Բայց դու չես կարող ընկեր լինել բոլորի հետ։ Հիմա սա իսկապես խնդիր է, սա առաջինը Ռուսաստանում սա անցալում է որպես անհարգալից վերաբերմունք այդ մասշտաբի երկրի նկատմամբ, որտեղ Ռուսաստանի ընկալումը ինքնանկալումը Ռուսաստանում ուրիշ է, իրենք իսկապես գերպետություն են։ Այսօր կա Միացյալ Նահանգներ, Չինաստան, որոնք արդեն հավասար են, որոշ հարցերում Չինաստանը անցել է, եւ երրորդ տեղը Ռուսաստանն է։ Դու չես կարող այդպես վարվել այդ մասշտաբները ունեցող երկրների հետ։ Եվ իդեպ որից կախվածությունը քո հսկայական է։ Ընդհանրապես 0.7%-ն է Ռուսաստանի արտաքին առևտրում քո առևտրի ծավալները։ Եվ այդ կախվածությունը ունենալով այսպիսի անհարգալից վերաբերմունք դրսևորել այդ երկրի նկատմամբ, ես նույնիսկ չգիտեմ սա բան իմ նորմատիվային լեքսիկան թույլ չտալիս ձևակերպում տալ, թե սա ինչ է նշանակում։ Չի կարող անպատասխանատվություն։ Պարոն նախագահ, գործող իշխանությունը Արցախ վերադարձի հարցը բարձրաձայնելը համարում է հրահրիչ, կոնֆլիկտածին, պատերազմի վտանգը մեծացնող։ Դուք Արցախից եք, ես եւ Նինան ենք եկել այստեղ Արցախից։ Հիմա քանի, այսպես ասած, արցախցիներով հավաքվել ենք, այն էլ Արցախին այսքան մոտ, Արցախ վերադարձ խաղաղ ճանապարհով հնարավոր է միջազգային իրավունքներին համապատասխան եւ դուք ինչպես եք պատկերացնում։ Այո, մեր ծրագրային նաև դրույթներից է Արցախ վերադառնալու իրավունքը դա անբաժանելի իրավունքն է արցախայության։ Եվ ես չեմ համարում, որ սա կոնֆլիկտացին է։ Նույնպես կոնֆլիկտացին չի ցեղասպանության հարցի հետամուտ լինելը ցեղասպանության հարցի ճանաչմանը։ Ուրեմն սա նաև վերջ կա միջազգային դատարանի որոշում կան Եվրո դատարանի հայտարարությունները այդ հարցի վերաբերյալ։ Չեմ կարծում, որ դա կոնֆլիկտացին է, հակառակը դա բանակցային գործընթացում որոշակի դիրքերի ամրացում է Հայաստանի կողմից։ Այո, հնարավոր է։ Այս պահին ռեալ է թե ոչ, երևի ռեալ չի այս պահին։ Խոսքը պետք է գնա երաշխավորված վերադարձի մասին։ Անվտանգ ավելի ճիշտ ձևակերպում մտամ, անվտանգ վերադարձի մասին, այո, ռեալ է։ Եվ դժվար է դրա դեմ պայքարել իրականում։ Օրինակ Ադրբեջանի համար շատ դժվար է լինում, ինքը պետք է հիմնավորի թե ինչու։ Եվ քաղաքացիական պայմանագիրն իր նախընտրական ծրագրում քայլ առ քայլ պատկերավոր նկարագրել է, թե ինչպես է իր ընտրվելուց հետո փոխելու հայ առաքելական եկեղեցու կաթողիկոսին, տեղապահ նշանակելու։ Բայց մենք տեսնում ենք, որ այս նախընտրական շրջանում քարոզարշավի ժամանակ ոչ մի բառ դրա մասին, կաթողիկոսին փոխելու մասին Փաշինյանը չի խոսում։ Ինչու ձեր կարծիքով։ Այդ հարցի պատասխանը ես իրականում չունեմ։ Ենթադրության մակարդակի վրա կարող եմ ասել հետևյալը։ Հասկացել եմ, որ դա զուտ նախընտրական տեսանկյունից շահավետ մոտեցում չի շատ խոսալի եկեղեցու մասին, նաև հույսը դնում են նրա վրա, որ ծրագիրը շատ մարդ չի կարդում եւ այդ ծրագրից իրենք չեն էլ համարյա խոսում, մենք ենք անընդհատ հիշատակում այդ ծրագրային կետը իրենց մոտ։ Թե ինչի են գրել այնուամենայնիվ ծրագրի մեջ, կարծում եմ սա ինչ որ տեղից հրանք են ստացել, որովհետեւ ուրիշ ողջամիտ ռացիոնալ բացատրություն այստեղ ես չեմ տեսնում։ Ինչ որ մեկին փորձում են համոզել, որ ինչ որ բան անելու են հայ առաքելական եկեղեցու դեմ։ Հիշեցնեմ, հարձակումը սկսեցին, երբ վեապարը
Արցախի հարցի վերաբերյալ դրսում Շվեյցարիայում եթե չեմ սխալվում համապատասխան մեծ ժողովի ժամանակ ուղղակի հնչեցրեց։ Ուրեմն ինքը մի կողմից դա շատ հրապարակային չի ուզում դարձնի, որ նախընտրական, այսպես ասենք, տրամադրությունների վրա չազդի, բայց ծրագրում գրել են, որ ցույց տալու համար, որ գիտեք, ես այնուամենայնիվ իմ ծրագրում սա կա։ Ուրիշ բացատրություն այդտեղ չկա։ Ինչպես արդեն գործընկերներս նշեցին, Մեղրիում ենք մամուլի ասուլիս անցկացնում, խորհրդանշական վայր է։ Եթե Հայաստանի այլ հատվածի մի բնակչի, որը երբևէ չի գտնվել Սյունիքում, հարցնենք Մեղրին ումն է, գուցե ասի Ադրբեջանին է, քանի որ ձեր կառավարման տարիների հետ կապված պարբերաբար շահարկվում է, որ դուք Մեղրին Արցախով փոխարինելու ծրագիր եք ունեցել, այնուամենայնիվ այդպիսի բանակցություններ ձեր կառավարման ժամանակահատվածում եղել է, թե ոչ, եւ երկրորդ հարցը Նիկոլ Փաշինյանը պնդում է, որ եթե իր փոխարեն իշխանության գաք դուք, Սամվել Կարապետյանը եւ Գագիկ Ծառուկյանը, ապա պատերազմը անխուսափելի է լինելու, քանի որ հայտարարվել է, որ դուք խաղաղության նախաստորագրված պայմանագիրը վերանայելու եք։ Դուք նախորդ հայտարարությունների ժամանակ պնդել եք, որ ձեր ղեկավարած երկրի վրա Ալիևը չի հարձակվելու, հղում անելով նախորդած տարիները ձեր կառավարման, որ պատերազմ երբևէ կամ ռազմական էսկալացիա երբևէ չի եղել։ Հիմա եւս պնդում եք, որ ձեր կառավարման ժամանակ պատերազմ չի լինելու եւ ինչպես կարձագանքեք Նիկոլ Փաշինյանի այդ պնդմանը, որ եթե գաք իշխանության պատերազմ է լինելու։ Առաջինը դա Մեղրի հարց։ Ես հիշեցնեմ, որ կառավարությունը կոնկրետ վարչապետը հրապարակեց բանակցային գործընթացի բոլոր փաստաթղթերը բացի Կիևեստի։ Բացի Կիևեստի փաստաթղթից բոլորը հրապարակել են։ Հարց չի առաջանում, թե ինչու չի հրապարակել այդ փաստաթղթը։ Ասում են չկա։ Սուտ են ասում։ Չի կարող այդ փաստաթուղթը չլինի, առաջինը։ Երկրորդը համանախագահողները ունեն այդ փաստաթուղթը։ Դու ուզում ես այդ փաստաթուղթը ստանալ չես կարողանում։ Մի հատ զանգում ես քո սիրելի Մակրոնին, եւ ինքը քեզ այդ փաստաթուղթը մի հատ բանով, մեյլով ուղարկում է եւ դու 15 րոպեից դու ունենում ես այդ փաստաթուղթը եւ հրապարակում ես։ Այդ փաստաթուղթում սևը սպիտակի վրա գրված է թե ինչ լուծում էր։ Գիտեք ինչի չի հրապարակում, որովհետև կոնկրետ խոսքը գնում էր Արցախը Հայաստանին միացնելու մասին։ Միացնելու մասին։ Ինչ է սա նշանակում, որ ամբողջ իր կառուցած թեզը, թե Արցախի հարցը կանխորոշված էր, որովհետև Ալմատայի, ասենց 91 թիվ էր գնում, չէ, Ալմատայի հռչակագրով Հայաստանը իբրև ճանաչել է, թե 92 թիվ արդեն չեմ հիշում, ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, կոնկրետ այդ փաստաթղթում, որը մենք ստացել ենք Մինսկի խմբի անունից, նախաձեռնողը եղել է Միացյալ Նահանգները, սև ու սպիտակի վրա գրած է, որ Արցախը միացվում է Հայաստանին։ Ըստ իր թեզը, որը ինքը առաջ էր բրդում անընդհատ այդ բանի մասին, այդ Ալմատայի մասին, ամբողջությամբ ձախողում է։ Այդ դրա պատճառով ինքը հենց այդ փաստաթուղթը չի հրապարակել։ Եվ այստեղ գրած է, խոսքը գնում էր սուվերեն ճանապարհի մասին։ Ղարաբաղը միանում է Հայաստանին, Լաչինի միջանցքով, որի կարգավիճակը նույնն է դառնում, ոնց որ Հայաստանի տարածք է դառնում, դիմացը ստանում են սուվերեն ճանապարհի իրավունք։ Սա էր։ Մեղրի մասին ընդհանրապես խոսք չկար, այդ ճանապարհն էլ հիմնականում էստակադա թունել, այդ տարբերակով պիտի անցներ, որտեղ ասենց հնարավոր էր։ Ուրիշ բան այստեղ չկա։ Եվ լավագույն պատասխանը այդ փաստաթղթերի հրապարակումն է։ Ես խոստանում եմ ընտրություններից հետո անմիջապես այդ փաստաթուղթը ամբողջ ծավալով հրապարակվի։ Հիմա երկրորդի վերաբերյալ, սա ես չեմ հիշում որևէ դեպք, երբ ով պիտի
ստորագրի այդ փաստաթուղթը իրենց ներկայությամբ նախաստորագրում է փաստաթուղթ։ Ինչ է նշանակում նախաստորագրել։ Որ տեխնիկական թիմերը աշխատում են, տեխնիկական թիմերը գալիս են համաձայնության, օրինակ արտգործ նախարարության բաժնի վարիչները գալիս են համաձայնության գալից հետո նախաստորագրում են եւ պատրաստում են իրենց ղեկավարների ստորագրության, արդեն պաշտոնական ստորագրության։ Հիմա եւ Նիկոլ Փաշինյանն երընդ է եւ Իլհամ Ալիևն երընդ է։ Երկուսն կողմից են։ Իրենց ներկայությամբ նախաստորագրվում է։ Եթե ամեն ինչ օքեյ է, այն գլխից նստեք ստորագրեք։ Չեն ստորագրել։ Պատճառը չեք մտածում ինչն է պատճառը։ Ինձ համար հասկանալի է պատճառը։ Դեռ պահանջներ կա դնելու սահմանադրական բարեփոխումներ, հռչակագրի հղումը պետք է հանվի եւ այլ եւ Իլհամ Ալիևի մոտեցումը սա է։ Եվ ինքը կարողացել է մինչ այդ հանդիպումը ուղղակի առաջ մղել իրենց շահերից բխող ստորագրման տարբերակը։ Ինչ ենք ասում մենք։ Ասում ենք լավ, ինձ դուր չի գալիս այդ հայտարարությունը։ Բայց ինչ որ փաստ է կայացել է, լարվածություն չստեղծելու համար մենք ասում ենք հետևյալը։ Խաղաղությունը չի կարող չլինի երաշխավորված, եթե մենք ուզում ենք այդ խաղաղությունը լինի հարատևելի։ Ուրեմն այդ փաստաթուղթը պետք է համալրվի հավելվածներով, որոնք կնշանակեն երաշխավորների կամ երաշխավորված sense համակարգով համալրումը այդ ամեն ինչին։ Ընդհանրապես սրա մասին է խոսքը։ Մենք ասում ենք մեր երաշխավորը Ադրբեջանն է եւ Ադրբեջանի երաշխավորը Հայաստանը։ Իրենց ես մի պահ մտածել եմ, թե դա բան է, ինչ որ մեկը հումոր է արել, հետո պարզվեց, որ դա հումոր չի, դա իսկապես իրենք այդպես է մտածում։ Մեկ անգամ ես արտահայտվել եմ, դա նույնն է, որ Գազայի հատվածում իրենք ասեն, որ իրենց երաշխավորը Իսրայելն է եւ հատկապես Նեթանյահուն։ Հիմա մոդելը սա է։ Եվ սա փաստարկները բավական լուրջ են մեր կողմից, որ շատ հանգիստ կարելի է իսկապես այս հարցը առաջ մղել եւ նույն Միացյալ Նահանգներից հարցնել։ Լավ, դուք ուզում եք, որ այս համաձայնագիրը, այս խաղաղությունը լինի հարատևել է։ Հաստատացելու են ուզում ենք։ Մենք ասելու ենք, այո, մեր կողմից առաջարկը հետևյալն է։ Դուք եղեք երաշխավոր։ Եթե դուք չեք ուզում, միասին քննարկենք, թե ով կարող է լինի այդ խաղաղության ոչ թե վկա, այլ երաշխավոր։ Իհարկե Միացյալ Նահանգների համար հարմար է, երկու հոգի եկել են, համաձայնվել են իրար հետ, թուղթ են ստորագրում, ինչի եմ ես պարտավորության տակ մտնամ։ Եվ դու պետք է դիվանագիտական ճանապարհով ջանքեր գործադրես այդ process-ի մեջ ներգրավելու համար հզոր պետություններ։ Առնվազն գոնե գրեին անվտանգության խորհրդի հայտարարություն։ Խախտման դեպքում ինչ հետևանքներ է լինելու։ Ընդհանրապես ոչինչ չկա։ Ոչինչ։ Մենք այդ աստիճանի փոխադարձ վստահության մակարդակ ունենք Ադրբեջանի հետ։ Իհարկե ոչ։ Սա ես չեմ կասկածում, որ հնարավոր է համալրել։ Ես կարող եմ օրինակներ բերել, օրինակ երկարատև աշխատող Դեյտոնյան համաձայնագրերը, Բոսնիա-Հերցեգովինա է։ Կա շատ կոնկրետ երաշխիքային համակարգ ներդրած։ Նույն Միացյալ Նահանգների հովանավորությամբ էր այդ Դեյտոնյան համաձայնագիրը կյանքի կոչվել։ Իրենց օրինակը հենց իրենց արած գործի օրինակը բերում դնում ես, ասում ես այս մոդելը փորձենք դնել հիմքում։ Պիտի ասեն ոչ։ Պարոն նախագահ, 2020 թվականի դեկտեմբերից սկսած Սյունիքի մարզից հազարավոր հեկտարներ հողատարածքներ անցել են Ադրբեջանի տիրապետության ներքո։ Մի մասը մեր թույլտվությամբ կամ նվիրատվությամբ նկատի ունեմ 20 թվականի դեկտեմբերի առաջին օրերին ստորագրված երկկողմ համաձայնությունը, մյուս մասը հայտնի ագրեսիաների պատճառով 21 թվականի մայիսից սկսած։
Եվ երբ մենք հարցնում ենք իշխանության ներկայացուցիչներին, թե 4506 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող Սյունիքից որքանն է մնացել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ներքո, որևէ մեկը մեր հարցին չի պատասխանում։ Եվ մեզ այսօր շատ հետաքրքրում է Սյունիքում, ինչպես եք դուք պատկերացնում Սյունիքի մարզից բռնազավթված հողատարածքների վերադարձման խնդիրը։ Այն տեսակետը, որ հայտնում է իշխանությունը, մենք դարձյալ համաձայն չենք, որտեղ իրենք ասում են սահմանազատման, սահմանագծման արդյունքում։ Եվ այստեղ մեկ ուրիշ ավելի կասկածելի հարց է առաջանում, որովհետև Սյունիքի արևելյան սահմանները վերջին 100 տարում 2 անգամ սահմանազատվել եւ սահմանագծվել են։ Առաջինը 1920-ական թվականներին Զանգեզուրի գավառի եւ Կարմիր Քյուրդիստանի միջև, ընդ որում Զանգեզուրի գավառը ներկայացնում էր մեր մեծ արձակագիր Աքսել Բակունցը որպես գյուղատնտեսության մասնագետ եւ երկրորդ անգամ 1980-ականներին Վլադիմիր Մովսյանի գլխավորությամբ։ Այսինքն 2 անգամ արդեն իսկ սահմանազատված, սահմանագծված մեր արևելյան սահմանների ինչ իմաստ ունի նորից վերստին երրորդ անգամ ճշգրտել։ Այս հարցի վերաբերյալ եւս կուզենայի ձեր վերաբերմունքը, բայց ամենագլխավորը, ինչպես ենք մենք հետ բերելու Սյունիքից բռնազավթված մեր հայրենական տարածքները, խնդրեմ։ Նայեք, առաջինը ինչ պետք է արվի, պետք է իշխանապողությունից հետո պետք է արվի մի հատ աուդիտ։ Այս մարդիկ ինչ են խոստովել։ Այսօր հանրությունը չգիտի։ Թվում էր թե 18 թվականից իշխանությանը եկել ամենից թափանցիկ իշխանությունը, պարզվել է, որ եկել է ամենից փակ իշխանությունը հանրության համար։ Դե մի բան ասում են, լրիվ ուրիշ բան տեսնում ենք արդեն հողի վրա։ Պետք է այդ աուդիտը արվի եւ հասկանանք ինչ կարգի պայմանավորություններ կան, այդ պայմանավորությունները բանավոր են թե թղթի վրա դրած են, որ հասկանանք թե ինչի հետ գործ ունենք։ Երկրորդը, ընդհանրապես սահմանազատման բանակցությունները բարդ բանակցություններ են։ Ենթադրում է, որ ամեն քառակուսի մետրի համար բանակցություններ են գնում։ Հիմա Հայաստանը մեկ բան է ցույց տվել, որ պատրաստ է հետ գնալ։ Բոլոր վիճելի հարցի կապ չունի։ Եթե հիշում եք այդ բանակցությունները, այն ժամանակ GPS-ով են, չէ՞ անում, ինչ որ անհասկանալի, ինչ որ ոչ կանոնակարգված էր, ոչ նորմատիվային փաստաթղթեր են կիրառվել, ոչ մի բան չանելով օրինական, ուրեմն պետք է գնահատենք իրավիճակը եւ ամուր կաղնենք մեր շահերի պաշտպանության գործին։ Եվ երբեք, ասենց ասեմ, սահմանազատման process-ը ինքը իր մեջ կոնֆլիկտ չպիտի անանի, չկա կոնֆլիկտ։ Մենք Վրաստանի հետ լավ տարիներ սահմանազատում էինք։ Չի պիտի դա բերի կոնֆլիկտի։ Իրենք ուզում են հետեւյալն է, չէ՞ ասում են, հենց սկսես քո հողերի համար պայքարել, դու հրահրելու ես պատերազմ։ Սա է հիմնական թեզը։ Բա ուրիշ ձևի քո հողը ոնց պիտի պահես, եթե չբանակցես եւ ամուր, այսպես ասենք, բանակցային դիրքերից քո փաստարկներով, քարտեզներով պետք է նստես խոսես։ Հիմա ինչ որտե ես Ադրբեջանի, այսպես ասենք, բանը մոտեցումը, մոտիվացիա կարող եմ բացատրել։ Հիմա դիմացը մեկնա, որ ամեն ինչում հետա գնամ։ Ինչի առաջ չգնալ։ Ես ելնեի բանակցող եւ դիմացի քո այդ բանակցողը դու ինչ պահանջ դնում ես ինքը ընդունում է, ինչ դնում ես ինքը ընդունում է, կրկնակի ավել ես դնում եւս ընդունում է, իհարկե անընդհատ քո պահանջները դու կմեծացնես։ Փաշինյանը այսպես հող հանձնելու էստի համեցեք են, իրեն հողը չի։ Իրեն վերաբերմունքը նաև հողի նկատմամբ մի շատ դիպուկ հայտարարության մեջ արտահայտվեց, էլի, եթե հիշում եք, ինչ ասեց։ Ասեց այդ սարի համար չենք պայքարելու մի տեղի համար, որտեղ 9 ամիս Սևոջի մասին էր խոսքը։ Հա, 9 ամիս ձունա։ Ես պատկերացնում եմ Ռուսաստանի նախագահ հանկարծ կաղնի, ասի այս ամբողջ Ռուսաստանի հյուսիսը պիտի հանձնել ու ուզում է վերցնի։ Իր նկատմամբ սա բան էր, սա ռեֆլեքսի պես ինչ որ բան էր, ինքը բանը ասել, բայց այդ իր ասածը արտահայտում է իր վերաբերմունքը հողի նկատմամբ ինչպիսին է։ Չկա ինքը սեփականատերի վերաբերմունք այդ հողի նկատմամբ որպես երկրի առաջնորդ չունի։ Ոչ թե անձնապես սեփականատեր, այլ երկրի
այդ սուվերենության զգացողություն ինքը չունի։ Եթե ունենար այդ նախադասությունը կյանքում չէր ասի, կյանքում։ Ինքնագիտակցության մեջ իր մոտ դա կա, ինքը դա ասեց։ Պարոն նախագահ, ես ցավով պիտի արձանագրեմ, որ մայրաքաղաքից միշտ չէ, որ երևում է Սյունիքը իր հիմնախնդիրներով, եւ այս օրերին Սյունիք այցելող քաղաքական ուժերի շատերը պատկերացնում եք ագարակից մինչև Սիսիան պատտվում են, բայց Սյունիքյան որևէ խնդրեմ չեն քննարկում եւ լուծման ուղի չեն մատնանշում։ Այսօր մեզ շատ մտահոգում են մեկ այլ հարց եւս եւ կուզենայինք դրա վերաբերյալ իմանալ ձեր դիրքորոշումը։ Վերջին 2-3 տարում շատ մեծ գրոհ է կառավարության կողմից սկսվել Սյունիքի կրթական մշակութային համակարգի հանդեպ։ Շատ վտանգավոր հետևանքներ իր մեջ պարունակող։ Եվ կրթօջախների կրճատում, եւ 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագրի շրջանակում խոստացած 40-ից ավելի կառուցումների վերաբերյալ մեզ խաբելու փաստը, մի շարք նման այլ փաստեր, բայց ես կուզենայի դրանցից առանձնացնել կրթության նախարարի հայտնի որոշումը հրամանը, որի համաձայն ընթացիկ ուսումնական տարվա նից ուրեմն մեր գյուղական բնակավայրերից 48 դպրոց պետք է չգործեն։ Ընդ որում իրենք մեր մարզը մոտ 100 բնակավայր ունի, պատկերացնում եք, խոսքը մեր մարզի բնակավայրերի կեսի մասին է, եւ մենք փորձ ունենք, որ եթե գյուղում դպրոցը ուրեմն չի լինում, փակվում է, ապա տարիների ընթացքում նաեւ գյուղը ասպարեզից վերանում, հեռանում է։ Այս հարցով մեզ շատ հետաքրքիր է, կրկնում եմ, ձեր դիրքորոշումը, մանավանդ նրանց պատճառաբանությունը շատ սնանկ է, ասենք մի դեպքում ասում են գյուղում երեխաներ չկա, չեն ասում ինչու երեխաներ չկա, մեկ այլ դեպքում ասում են կրթության որակի բարձրացման նպատակ ունենք, որը դարձյալ կարելի է հերքել 1-2 նախադասությամբ, եւ այսպես ուզում են հիմնավորել Սյունիքի դպրոցները փակելու մեր գյուղական բնակավայրերին հարվածելու այս քաղաքականությունը։ Նույնը կարող եմ ասել մշակույթի ոլորտում, այստեղ նույնպես խտրական, շեշտում եմ, խտրական վերաբերմունք է դրսևորվում կառավարության կողմից եւ մասնավորապես ԿԳՄՍ նախարարության կողմից։ Ինչ ենք ձեզանից խնդրում։ Նախ կկարողանաք նոր կառավարությունը կանգնեցնել այս գրոհը Սյունիքի նկատմամբ, Սյունիքի կրթական մշակութային համակարգի նկատմամբ, եւ երկրորդը, արդյոք տեսականորեն հնարավոր է, որ նոր կառավարությունը վերանայի որոշ որոշումներ, որոնք ուղղակիորեն վնասում են Սյունիքի կրթական մշակութային համակարգի բնականոն ընթացքին։ Այդ մոտեցում մենք չեղարկելու ենք եւ դա մեր ծրագրային դրույթ է եւ մենք բոլոր հանդիպումների ժամանակ դրա մասին խոսում ենք։ Միայն իդեպ Սյունիքում չի։ Հայաստանով մեկ իրենք կառուցում են դպրոցներ, ուրիշ դպրոցներ փակելու համար։ Մեր մոտեցումը հետևյալն է. դու չես կարող մեկ դպրոց կառուցել 5 դպրոց փակելու համար։ Եվ խնդիրը հենց դա է։ Հայաստանում շատ են փոքր գյուղերը եւ տվյալ դեպքում գյուղի գոյությունը կախված է ինչ-որ չափով նաեւ դպրոցով։ Կա դպրոց այդ գյուղում թե չկա։ Իհարկե փոխելու ենք։ Եթե փորձում են հիմնավորել կրթական որակը բարձրացնելով, նայեք, ժամանակակից ուսուցանելու մեթոդները հնարավորություն են տալիս լրիվ այլ կերպ ապահովել մակարդակը։ Ուղղակի կամ իրենք չգիտեն, կամ չեն ուզում իմանալ, կամ իսկապես նպատակ է դրված գյուղերի քանակը մի քանի տարվա ընթացքում շեշտակի նվազեցնել։ Ուրիշ ուղղակի ես նպատակ չեմ տեսնում։ Նույնը մշակույթի հետ։ Իդեպ դպրոցների նաև դպրոցական ծրագրերում այնպիսի բաներ են փոխել, որը ուղղակի խփում է հայրենասիրության։ Ոնց որ հատուկ վերցնես եւ դպրոցի ծրագրում ծրագրից հանես այն ամենը, ինչը ուղղակի հատկապես հայագիտական առարկաները։ Այո, ինչը ուղղակի ասենց հայրենասիրության հիմքեր է ձևավորում երեխաների մոտ։ Հանում են նույնը մշակույթի հետ կապված։ Երբ մշակույթի նախարարությունը կրճատել են այն ժամանակ, մեր ազանգը հետևյալն են, սրանց մտքին ուրիշ բան է։ Փոխելու ենք, անկասկած։ Շնորհակալություն։ Եվ իմ գործընկերների ներողամտությունը այցելով վերջին հարցը շատ կարճ, վերջին օրերին շատ լուրջ քննարկման հարց է դարձել Սյունիքում
Այսպես կոչված անկլավների հետ կապված Տիգրանաշենի հեռանկարի հարցը, որ կարծեք թե օրակարգում է, որովհետև Հայաստանի Հանրապետության քարտեզին, եթե կառավարությունում տեղյակ են, պետք է իմանան, որ այդ խնդիրը, եթե Աստված միար ասե, եթե այդ տարածքը մենք հանձնենք, ապա Սյունիքը եւ Վայոց ձորը մայրաքաղաքի հետ կապելու լրջագույն խնդիրներ են ունենալու։ Սա առաջին հարցը, որ հիմա այս օրերին քննարկում է Սյունիքում, եւ հաջորդը 300,000 ադրբեջանցիների վերադարձի խնդիրը, որ ըստ ադրբեջանական մամուլի առաջին թիրախներից մեկը լինելու է Սյունիքի մարզը, ընդ որում նաև, ասենք, նշվում է կոնկրետ Գեղվաձորը Կապանի տարածաշրջանում, որը մտնում է Քաջարանի վարչական կազմի մեջ։ Այս լրջագույն մարտահրավերների հարցում ինչ դիրքորոշում ունի ձեր գլխավորած քաղաքական ուժը, խնդրեմ։ Ես հիշեցնեմ ոնց են իրենք հանձնել Գորիս-Կաֆան ճանապարհը։ Գորիս-Կաֆան ճանապարհը ոնց են հանձնել։ Իրականում Սովետի ժամանակ Հայաստանն էր սպասարկում եւ ինչ որ GPS-նով հանձնեցին եւ այն ժամանակ կես ժամ էր, չէ՞, եթե չեմ սխալվում, կես ժամվա ճանապարհը։ Հիմա ինչքան ժամանակ է պահանջվում։ Նույն ձևի փորձելու են Տիգրանաշենը հանձնել։ Ասելու են դե մի նոր ճանապարհ կկառուցենք, ինչ որ վերևով եւ այլ դեպի Վեդի։ Այս մարդիկ հողի նկատմամբ չունեն այն վերաբերմունքը, որը ենթադրվում է, որ պետության առաջնորդը պետք է ունենա։ Բոլոր երկրների սահմանադրությունները հետևյալն է գրած. երկրի տարածքային ամբողջականությունը։ Տարածքային ամբողջականությունը նշանակում է կոնկրետ սահմաններով հող, որի վրա ապրում է այդ ժողովուրդը։ Եվ դու պարտավոր ես սա պաշտպանել։ Սա չի հասկանում։ Անկասկած այստեղ կտրականապես հակառակ մոտեցումն է լինելու։ Իսկ վերադարձի ծրագիրը, այսպես կոչված 300,000 ադրբեջանցիների շակերտներուն վերադարձի ծրագիրը։ Վարչապետ հայտարարում է, որ դա հնարավոր չէ, այսպիսի ծրագիր չկա եւ այլ։ Ադրբեջանի նախագահը, բարձրաստիճան պաշտոնյաները անընդհատ խոսում են դրա մասին։ Ֆինանսավորվում է նախագահականից մի հասարակական կազմակերպություն, որը մշտապես դրա մասին խոսում է։ Սա պետական քաղաքականություն է։ Եվ եթե այսպես շարունակվի, ապա ես չեմ կասկածում, որ վերջը գործ հասնելու է նաև դրան։ Ուղղակի չեմ կասկածում։ Եվ հիմա ինչ է ասում Փաշինյանը, ասում է դուք որ խոսում եք Արցախի վերադարձի մասին, արցախցիների վերադարձի իրավունքի մասին, իրենք էլ խոսում են 300,000 ադրբեջանցիների։ Իմիջիալոց առաջինը այն ժամանակ վիճակագրությամբ 160,000 մոտ ադրբեջանցի կար Հայաստանում, ոչ թե 300,000։ Երկրորդը դրանց ճնշող մեծամասնությունը փոխանակման ծրագրերով են գնացել Ադրբեջան եւ այսօր բազմաթիվ գյուղեր կան, որոնք այն ժամանակ փոխանակման ծրագրով են։ Չկա, դու չես կարող նույն հարթության վրա դնել, երբ որ կողմերի համաձայնությամբ տեղաշարժ է եղել, մեկից դուրս են եկել եւ գյուղերի փոխանակում է եղել, դու չես կարող այդ ծրագիրը այդ խնդրից խոսալ ադրբեջանական տերմինաբանությամբ, չես կարող խոսալ։ Սա ոնց որ քո երկրի շահերի հակառակ քայլերի դիմես։ Դա խայտարակություն է։ Ուրեմն այստեղ վտանգը կա, եթե Նիկոլ Փաշինյանը մնա իշխանության, համոզված եմ, որ վերջով հասնելու ենք դրան։ Սկսելու են ադրբեջանցիների վերադարձի ծրագիր իրականացնել Հայաստանում։ Չեմ կասկածում։ Պարոն նախագահ, թույլ տվեք հարցը սկսել ցիտատով, ուրեմն Հայաստանը գնում է Բանդերովյան Ուկրաինայի ճանապարհով։ Սա Դմիտրի Մեդվեդևի խոսքերն են երեք հայտարարված։ Ինչ եք կարծում, Զելենսկիի այցը Հայաստան Ռուսաստանի համբերության բաժակը վերջնականապես լցրեց, վերջին կաթիլն էր։ Ես շատ կցանկանայի, որ դա վերջ կաթիլը չլիներ։ Հայտարարությունները շատ կտրուկ են եւ կոշտ երեք։ Եվս դա ենթադրությունների դաշտ ենք մենք մտնում, իսկապես շատ կոշտ են հայտարարությունները։ Հույսով եմ, որ վերջ կաթիլը չի, բայց եթե քաղաքականությունը չփոխվի, այո, վերջ կաթիլն է դառնալու։ Միգուցե վերջի զգուշացումն է, բայց իմ տպավորությամբ, որ իրենք անցել են արդեն շատ կոնկրետ քայլերի։ Ես
Չեմ կարծում, որ Փաշինյանի նկատմամբ վստահությունը հնարավոր է վերականգնել, որտեղ ինքն անում է քայլեր, որոնք ոնց որ անդարձելի են դա process-ը սարքում։ Հիմնականում զսպող հանգամանքը Ռուսաստանում ինչքանով ես եմ պատկերացնում իրավիճակը, հայ ժողովրդի նկատմամբ այդ բարեկամական վերաբերմունքն է, ասենց ընդհանուր մեր անցյալը մեկ պետության մեջ, ես դա նույնիսկ մի երկու անգամ արտահայտվել եմ իբրև սենտիմենտալ որոշակի վերաբերմունք, որը ավելի ասենց զսպում է Ռուսաստանին ավելի կտրուկ քայլերի դիմելու համար։ Վերջերս մի հանդիպման ժամանակ ասացի, եթե չեմ սխալվում, Երեք Սիսիանում։ Վերջերս Լիտվայի նախագահը եկավ այստեղ եւ ստորագրվեց մի պայմանագիր ռազմավարական գործընկերության, եթե չեմ սխալվում։ Լիտվայի արտգործնախարարը մի քանի օր առաջ հայտարարել է, որ ՆԱՏՕ-ն պետք է թիրախավորի Կալինինգրադում ռուսական ռազմական օբյեկտները։ Պետք է ոչ թե թիրախ, պետք է ուղղակի հարձակվի։ Եվ ռուսաները ուրիշ լեզու չգիտեն, միայն ուժի լեզուն են հասկանում։ Հիմա վերջապես դու պետք է հասկանաս, դու չես կարող նման դիրքորոշում ունեցող երկրի հետ ունենալ ռազմավարական գործընկերության համաձայնագիր եւ այդ կարգի հարաբերություններ եւ դաշնակցային ռազմավարական դաշնակցային հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ։ Սա բան չէ, կարճ միացում է տալիս։ Կոնկրետ Լիտվայի արտգործնախարարը ասում է, ոչ միայն Լիտվայի, բայց նաեւ Լիտվայի ասում է, որ մենք պատերազմի մեջ ենք Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը փաստաթղթերով քո ռազմավարական դաշնակիցն է։ Չես չհարգել։ Չես կարող այս երկու հանգամանքը իրար հետ չի համադրվում։ Գոնե այս վիճակում զուսպ մնա, դու այս պահին որ չստորագրեր այդ պայմանագիրը, ասենց աշխարհը կփլզվեր, չէր փլզվի, չէ։ Մի հատ հարաբերությունները կարգավորի քո դաշնակցի հետ, որից հետո կամ համբերություն ունեցող մի քիչ համբերի սպասի, երբ հարաբերությունները այդ երկրների հետ կկարգավորվեն, հետո էլ զարգացրու։ Մենք էլ ենք աշխատել, բազմաթիվ պայմանագրեր ենք ստորագրել արևմուտքի հետ, բայց երբեք չենք արել քայլեր, որոնք մեր դաշնակիցը կարող է դիտել որպես իր անվտանգության սպառնալիք։ Այդ բանաձևը պետք է միշտ մտքում պահես։ Հենց դու անում ես նման քայլեր, դու ոնց որ կամուրջներ վառես։ Այս վիճակն է։ Պարոն նախագահ, եթե թույլ տաք մեկ փոքրիկ հարցել, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները ինչ ձևաչափով եք դուք պատկերացնում, եթե իշխանության գաք, որտեղ մեր իշխանությունները արդեն նկարագրեցիք, ամեն ինչ զիջում են եւ սա էլ դնում են իրենց ասած խաղաղության, այսպես ասած, ճարտարապետության հիմքում։ Եթե այդպես չէ, ապա ինչպես պետք է վարվել։ Մի միտք պետք է ասեմ, որը մի քիչ կտարբերվի միգուցե այսօրվա դիսկուրսից։ Ենթադրվում է եւ այսօր սա ասենց գերակայող թեմա է դառել, որ առանց խաղաղության պայմանագրի ընդհանրապես հնարավոր չի հարաբերություններ կառուցել, չէ՞։ Սա ասենց միջև այդ խաղաղության պայմանագիրը չլինի, որևէ կերպ հնարավոր չի կառուցել հարաբերություններ։ Հիմա աշխարհում առնվազն մի քանի տասնյակ դեպքեր կան, որ կան սահմանային վեճեր, կա չպայմանավորված այսինքն կամ տարածքներ, որոնց նկատմամբ վիճում են այդ երկրները, բայց այդ երկրները շատ լավ իրար հետ հարաբերությունների մեջ են, համագործակցում են, մեծ ծավալ է առևտուր, դիվանագիտական հարաբերություններ։ Օրինակ Չինաստան-Հնդկաստան կա սահմանային վեճ, բայց նաև կա հսկայածավալ առևտուր, դիվանագիտական հարաբերություններ։ Միգուցե ձեզ համար միգուցե նաև զարմանալի օրինակներ եմ կարող բերել, մի քանի տասնյակ է։ Օրինակ Իսպանիա, Մարոկո։ Մեծ ծավալ է առևտուր, մեծ հարաբերություններ, բայց Հյուսիսային Աֆրիկայում կան տարածքներ, որոնք
իսպանացուց տիրապետության տակ են, Մարոկոն համարում է, որ այդ տարածքները իրենք են։ Ունենալով տարածքային վեճ, չունենալով հատուկ խաղաղության պայմանագիր, պետությունները շատ լավ իրար հետ համագործակցում են։ Քանի օրինակ բերեմ եւս։ Սերբիա, Կոսովո իրար ճանաչել, չճանաչել։ Եվ ամենից դասական երևի կլասիկ օրինակը կբերեմ Գիբրալտարի օրինակը։ Գիբրալտարը պատկանում է Մեծ Բրիտանիային 1700, եթե չեմ սխալվում, 10 թվականից։ Եվ 1710 թվականից Իսպանիան վիճում է Բրիտանիայի հետ Գիբրալտարի հետ կապված։ Քանի 100 տարի վիճում են, հարաբերությունները փայլուն են, միասին ՆԱՏՕ-ի կազմում են, Եվրոմիության կազմում են եղել միասին, մեծ ծավալի ապրանքաշրջանառություն եւ այլ եւ ոչ մեկի հետ պատերազմելու նպատակ չունեն, բայց ունեն տարածքային վեճ։ Եթե պատկերացնեք քարտեզի վրա, Գիբրալտարը հենց Իսպանիային կպած, հա, բայց Բրիտանիային է պատկանում։ Ես ինչի վրա եմ ասում։ Հարցեությունը հետևյալն է։ Չպետք է այդ խաղաղության պայմանագիրը սարքես մի ֆետիշիզացված ինչ-որ մի աստվածաշունչ չի, կամ բազմաթիվ օրինակներ։ Մեծ Բրիտանիա, Արգենտինա, Ֆոլքլենդների հետ կապված։ Հիմա առևտուրը լավ է, ամեն ինչ նորմալ է, հարաբերություններ կան եւ այլ վեճը կան։ Կա դիվանագիտության մեջ միջազգային հարաբերություններում կա այսպիսի արտահայտություն՝ համաձայնվել չհամաձայնվելով։ Բոլոր այդ դեպքերը այդ բանաձևի տակ են տեղավորվում։ Հասկացաք, համաձայնվել չհամաձայնվելով։ Ռուսաստան, Ճապոնիա իրար հետ մեծ ծավալի առևտուր, Կուրիլների վիճը կա։ Միջի հիմա չունեն խաղաղության պայմանագիր։ Ուղղակի այս իշխանությանը հաջողվել է այդ թուղթը սարքել մի ֆետիշ, մի չգիտեմ ինչ, աստվածաշունչ է։ Իրականում այդպես չի։ Ձեր հարցը Ադրբեջանի հետ հարաբերությունները, այո, պետք է ունենալ։ Վերջը հարևան է։ Այս ինչ կատարվել է Ղարաբաղի հետ, ասենց որ ասում համաձայնվել չհամաձայնվելով, ֆիքսում ես, որ այս խնդիրները կա։ Նաև համոզում ես, որ դու պիտի այս խնդիրը ճանաչես, այս խնդիրը կա, բայց դա մեզ չպետք է խանգարի հարաբերությունների զարգացման գործը։ Ինչի համար եմ ես խոսում Աբխազիայի երկաթուղու մասին։ Որովհետև եթե դու շատ ես կախված իրենից, դու խնդիր ունես։ Դու ալտերնատիվ ստեղծի քո համար եւ քո բանակցային դիրքերը շեշտատի ուժեղանալու են։ Փաշինյանը ասել է, եթե վերընտրվի Գյումրիում նոր ընտրություններ են անցկացվելու։ Պարոն նախագահ, իսկ ինչ կլինի, եթե Փաշինյանը պարտվի հանկարծ։ Կարող է արդյոք իրեն վերապահված սահմանադրորեն իրեն վերապահված մեկամսյա ժամկետը օգտագործելով պարտության դեպքում տարատեսակ մեխանիզմներ կիրառելով նոր համապետական ընտրություններ պարտադրել։ Չեմ կարծում, որ նման ռիսկի ինքը կդիմի, որտեղ այդ ռիսկը հղի է լինելու ասենց հեղափոխական հետևանքներով։ Որտեղ հանրությունը ասենց մի քիչ տաքացած է, կրքերը բորբոքված են եւ այսպես ասենք տարբեր կուսակցությունների, միավորների ընտրազանգվածը մոբիլիզացված է։ Եվ չափազանց ռիսկային է նման իրավիճակներում նման կարգի ապօրինությունների գնալ։ Ես կարծում եմ ինքը իր գլխին կբերի մեծ փորձանք, ինքը իր գլխին եւ խորհուրդ չի տա նման քարի դեր։ Պարոն նախագահ, մայիսի 28-ին մեծ զորահանդես է կազմակերպվում մայրաքաղաքում եւ իշխանության ներկայացուցիչներն ասում են, սա հաշվետվություն է քաղաքացիների համար, թե այս տարիներին ինչ զինտեխնիկա ենք մենք ձեռք բերել։ Եթե հաշվի առնենք, որ ձեր կառավարման տարիներին ձեռք բերված զենքերի մեծ մասը առանց որևէ կրակոցի հանձնվել է թշնամուն, ինչպես եք կարծում, ինչպես կվարվեն այս զենքերի հետ։ Եվ եթե թույլ տաք կշարունակեմ Լիայի հարցը այն մասին, որ Փաշինյանն ասում է,
եթե չվերընտրվեն պատերազմ է լինելու, նա նաև ժամանակահատված է նշում, ասում է սեպտեմբերին։ Եթե ենթադրենք, որ Փաշինյանը չի վերընտրվել եւ Ադրբեջանը այնուամենայնիվ ռազմական գործողություններ է սկսել Հայաստանի նկատմամբ, ինչպիսին են լինելու ձեր քայլերը։ Պարադի վերաբերյալ կլինի պարադ, ես կառաջարկեմ նաև ձեզ նայել ինչ են ցույց տալիս, անմիջապես հաշվարկել գները այդ ցույց տված տեխնիկայի հնարավորությունները, տեխնիկական տվյալները եւ գալ եզրակացության։ Ես անպայման դա կմեկնաբանեմ։ Վերջը այդ գործից լավ եմ հասկանում։ Կմեկնաբանեմ, դուք կտեսնեք, որ մեծ խնդիրներ են ստեղծելու իրենք նաև բանակի համար, որովհետև այնինչ իրենք նկարագրել են, ցույց են տվել այդ կարճ ռոլիկի մեջ, ցույց է տալիս, որ իրենք ձեռք են բերել զինատեսակ, որի օգտագործելը լինելու է խնդրեմային։ Դու այդ զինատեսակը չես կարողանալու, այդ հրետանիները չես կարողանալու ապահովել արկերով։ Ինքը զինատեսակը անգամներով թանկ է, քան իր sense անալոգները ռուսական, արկերը երակի, քառակի ավելի թանկ են, քան ռուսական։ Իրենց այդ 8 միլիարդով ավելացած պարտքը, մեկը ինչ էլ ցույց տան չեն կարողանալու գոտի տեղավորել այդ հսկայական պարտքի մեջ։ Կարծում եմ նպատակը սա է եւ ավելի շատ դա այդ զորահանդեսը լինելու է քարոշչական զորահանդես։ Մի հատ տեսնենք։ Ես իմ տպավորությունը եւ իմ ինֆորմացիայով մեր բանակը ավելի շատ պահակային բանակ է դարել, որովհետեւ չի երիքում զինվորների քանակը եւ մարդիկ շաբաթներով ուղղակի առաջի գծում ըստ էության պահակության ռեժիմով են ծառայում եւ այդ ժամանակը նույնիսկ չունեն լուրջ տրեյնինգ անցկացնելու համար։ Իսկ այսօրվա բանակը եւ այսօրվա ինչ որ տեսնում ենք Ուկրաինայի դեպքերից հետո այսօրվա մարտական գործողությունների էությունը շեշտակի փոխվել է։ Լրիվ ուրիշ կարգի տրեյնինգ է ուզում, լրիվ ուրիշ կարգի։ Սա առանձին թեմա է, առանձին թեմայի շուրջ երևի կարելի է երկար խոսալ, կարծում եմ հիմա չարժի։ Ավելի sense մեր մեկնաբանությունները կլինեն ամսի 28-ից հետո։ Իսկ ինչ վերաբերում է պատերազմին, եթե չվերընտրվի եւ Ադրբեջանը պատերազմ սկսի։ Ուղղակի շանտաժ է, որի հիմքում ոչինչ չկա, որի հիմքում կա իր մոլուցքը վերընտրվելու։ Ուրիշ բացատրություն ես չունեմ։ Պարոն Քոչարյան, քանի որ զրույցում շատ քիչ խոսեցին Քարոզ Արշավի մասին եւ քանի որ ես վերջինն եմ, փորձեմ Քարոզ Արշավի հետ կապված հարց տալ։ Քարոզ Արշավի այս ամբողջ ընթացքում իշխանությունը իր Նիկոլ Փաշինյանը մասնավորապես իր ամբողջ ելույթների առանցքը կառուցում է 3 հիմնական ուժերի ղեկավարների քննադատության վրա եւ խոսում է ապօրինի գույքի մասին, խոսում է բոլորին կներեք իր մեջ բերեմ արտահայտությունները սատկացնելու մասին, բանտերում նստեցնելու մասին, ժողովրդին ասում է իրենց ունեցվածքը բոլորը ձերն է դառնալու։ Եվ նաև ասում է, որ իր վերընտրության դեպքում դուք բոլորդ 3 լիդերները երազելու եք Հայաստանից փախչելու մասին։ Հարցս ուղիղ եմ տալիս, դուք Նիկոլ Փաշինյանի ընտրությունից հետո փախչելու եք երկրից, պարոն Քոչարյան։ Փախչողների երևի վաղուց փախած կլինեի։ Ինքը իր ենթագիտակցությունը այն վախերն է, sense բերում իր լեզվին հասցնում, որոնցով ինքը տառապում է։ Փախնողը ինքն էր, չէ՞, մարտի 1-ի դեպքերից հետո փախավ։ Նոյեմբերի 9-ին հայտարարությունը ստորագրելուց հետո 2 շաբաթ բունկերում հայտնվեց։ Մարդը իր տեսակով փախնող է եւ այդ իր վախերը, այսպես ասենք, արտահայտում է իր ենթագիտակցությամբ, փորձում է տեղափոխել ուրիշների վրա։ Եվ չեմ կարծում, որ որևէ մեկը ում անունները ինք տալիս է փախնող է։ Ինքը հաստատ փախնելու է։ Այստեղ չեմ կասկածում։ Փախնելը խասյաթ է։ Ուր էլ գնա հետ ենք բերելու։ Միայն Ադրբեջան կա,
որ Թուրքիա որտեղ կարող է գնա եւ հանգիստ մնա։ Ես կարծում եմ նաեւ այն մեծ լագը, որը կա ընտրություններից հետո եւ միջև իշխանության հանձնումը իրեն մեծ հնարավորություն է տալիս ճողոպրելու։ Իսկ դրա վարպետն է ինքը։ Դեռ մրցակից չունի։ Եվ ընտրությունների խոսույթի հետ կապված եւս մի հարց Իդեպ խոսքը դրեմ, ինչքան հասկանում եմ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ խոսույթը համարել է նորմալ։ Եթե չեմ սխալվում, 3 այդպիսի որոշում մենք քաղաքական հայտարարություններ են։ Հա, քաղաքական ասում Քաղաքական կսպանեմ։ Ես պատկերացնում եմ, եթե ես նման հայտարարություն անեի, կամ որևէ մեկը մեր թիմից նման հայտարարություն աներ, որտեղ կհայտնվեր։ Այդ դեպքում դուք Բակրատ Սրբազանին խի եք պահում բանտում միջև այսօր։ Ինչ որ նարկոմանների հետ կապված ասելա գյուլելա պետք։ Չէ, եթե չեմ սխալվում, բանում նյութերում դա է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը իշխանություն ունենալով ասում է կսպանեմ։ Հա ինձ է, չէ՞ ուզում։ Հիմա ինչ ասեմ։ Սա է մեր իրականությունը։ Եվ մի հարցի եմ ուզում անդրադառնալ կրկին Քարոզարշավի խոսույթի հետ կապված։ Պարոն Քոչարյան, Նիկոլ Փաշինյանը 2 օր առաջ Արաբգիրում էր եւ քաղաքացիները բավականին շատ ընդդիմախոսներ կային եւ այնտեղ նա հունից դուրս եկավ եւ մասնավորապես արցախցիների հետ կապված այնքան էր հունից դուրս եկել, որ ասում էր դուք ինչ գործ ունեք այստեղ, դուք ինչու չեք զոհվել այնտեղ։ Դրանից հետո ինքը արդարացավ, ասաց ես ամբողջ արցախցիներին չեմ ասել, եւ Արցախի պսևդո էլիտային եմ քաղաքական ասել։ Էլի հարցս ուղիղ է, պարոն Քոչարյան, ինչու օրինակ դուք չեք զոհվել։ Այդ հարցը ինձ եք տալիս, թե իրեն պիտի տակ։ Երբ որ 200 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածքից որ հանձնեց, ինք սուվերեն տարածքից, ինք ԿՊ-ի էլիտայի հետ ինչի չի զոհվել։ Ես կարծում եմ ամենից արդարը կլներ 44 օրյա պատերազմ պարտվելուց հետո, եթե ինքը մի քիչ թասիբ ունենար, ինքը պիտի ինքնասպան լիներ։ Ինքը պիտի ինքը իրեն խփեր։ Արցախ հանձնելուց հետո պիտի կախեր ինքը իրեն։ Հիմա ինչ վերաբերում է ինձ, ես Արցախից որպես հաղթանակած նախագահ եմ եկել Հայաստան։ Այլ ոչ թե պարզված եւ կզած ինչպեսին ինքն է։ Ամենից այդ բանը այդ ինչ որ ասում եք, երևի ամենից շատը իսկապես իրեն է վերաբերվում եւ մենք պետք է հիշենք հետեւյալը։ Արցախից մարդիկ դուրս են եկել 9 ամիս շատ կոշտ բլոկադայից հետո։ 9 ամիս շատ կոշտ բլոկադայից հետո։ Եվ Հայաստանը չի արել ոչինչ, ես չեմ ասում ռազմական գործողությունների մասին, նաև քաղաքականապես չի արել ոչինչ այդ հարցը լուծելու համար։ Բլոկադան որտեղից հայտնվեց, այսպես ասենք, սկսեց էկոլոգիական, հիշում եք, շարժումով, ավարտվեց հենց տոտալ բլոկադայով։ Երբ ինքը ստորագրեց հոկտեմբերի 6-ին Պրագայում մի հայտարարություն, որտեղ ինքը ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս, անմիջապես Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը վերափոխվեց սեպարատիստական շարժման։ Սա պրինցիպիալ ձևով փոխեց իրավիճակը։ Տարբերությունը ես կրկնեմ, եղել է ինքնորոշման իրավունքը իրականացվող ժողովուրդ, ավտոմատ ինքը դառավ մեկ այդ ստորագրությամբ սեպարատիստական շարժում, Արցախի ղեկավարությունը եղել են ինքնորոշվող ժողովրդի ընտրյալ ղեկավարություն, ավտոմատ դառել են սեպարատիստների ղեկավարներ, պաշտպանական բանակը ՊԲ-ն ավտոմատ դառել է անօրինական, ասենց ապօրինի զինված ստորաբաժանումներ։ Ադրբեջանը արդեն կոչեց ահաբեկչական միավորումներ։ Դուք պատկերացրեք մեկ մարդու ստորագրությամբ ինչպիսի տրանսֆորմացիա կատարվեց Ղարաբաղի հետ։ Այդ մարդը իր պատասխանատվությունը չի զգում ինքը ինչ արել։
Մակրոնն ա իրեն համոզել, ինքն է Մակրոնին համոզել, Ալիևն է համոզել, ես չգիտեմ ինչ է կատարվել այդ խոհանոցի մեջ։ Բայց մեկ ստորագրությամբ ամեն ինչը սենց շուռ եկավ, ամեն ինչը շուռ եկավ, եւ հետևանքները սա են։ Ինքը ուղղակի մեղավոր է, ուղղակի պատասխանատու է այն ամեն ինչի, ինչ կատարվեց Ղարաբաղի հետ այդ օրերին 23 թվականի սեպտեմբերին։ Ամեն ինչը ինքը բացատրություն չունի եւ իսկապես դրանից հետո այդ մարդը պետք է ինքը իր հարցը լուծել, եթե մի քիչ, sense մի գրամ բան ունի, պատասխանատվության զգացում ունի ժողովրդի հանդեպ։ Հիմա այդ ժողովրդին ասում է խիչեք մեռը։ Ենթադրում եմ, որ ինքը շատ ուրախ կլներ, որ ընդհանրապես մեռնեին։ 5000 զոհ, 12000 վիրավորը տվեց, մարսեց, վերընտրվեց։ Հիմա էլ ասում եմ, ինչ ա եղել, 120-ն էլ ընդեղ մեռնեին։ Կգամ կասեմ, կչոքեմ, կգնամ գերեզմաններին, ծաղիկ կդնեմ, կչոքեմ, ձեռը սրտի վրա կդնի, ինչ որ դերասանություններ կանի եւ հերթական անգամ կմարսի։ Երևի դա է։